Ես նախքան իմ պրեզենտացիան սկսել նախապես ասեմ, որ շատ եմ սիրում ինտերակտիվ շփում, մի քիչ դժվար է մեր օրերում, երբ որ ամեն ինչ էկրանի միջոցով է տեղի ունենում, բայց այնուամենայնիվ, եթե հնարավոր է, կխնդրեի ձեր վեբ կամերը միացնեք, որ տած մի քիչ ավելի մարդկային դեմք տանա այսօրվա միջոցառումը, եթե ոչ, ապա գոնե իմացեք, որ ընթացքում, երբ ցանկություն ունենաք, կարող եք ինձ ընդհատել եւ հարց տալ, տենց ֆորմալ, չգիտեմ, ինչեւ վերջ սպասել, հետո հարց տալ լու կարիք չկա, ամաչելու կարիք չկա, ցանկացած հարց ողջունելի է, եթե անգամ ձեզ թվում է, որ ոչ մեկի հետաքրքիր չի, ինձ միշտ հետաքրքիր են ձեր հարցերը։ Ես մի քիչ ինձ ներկայացնեմ, ես տենց ավելի շատ ընդհանուր լրատվության մասնագետ եմ, այսինքն մեդիա ոլորտի զարգացման ուղղությամբ իմ աշխատանքը հիմնականում, այսինքն ես այդքան էլ տենց fact checker չեմ, նախկին իմ անցյալում կա fact checking-ով զբաղվելու փորձ, եթե գիտեք FIPM-ը, դա իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության հիմնած փաստերի ստուգման հարթակն է, որտեղ ես էլ եմ աշխատել, այսինքն իրազը քաղաքացիների միավորումում տարիներ շարունակ եւ հիմնադիր անդամ եմ եղել։ Ի վերջո տենց ընդհանուր իմ աշխատանքային փորձը դիզինֆորմացիայի դեմ է ուղված, որովհետեւ դիզինֆորմացիայի դեմ պայքարը միայն fact checking-ով չէ, այլ նաեւ անկախ եւ ճիշտ լրատվություն տրամադրող լրատվամիջոցների ուժեղացման ուղված աշխատանքն էլ է կարևոր, եւ նաեւ հետաքրքիր նոր լրատվական մեթոդաբանության կիրառումը, այսինքն, չգիտեմ, Հայաստանում տենց բավականին տարածված է հին ձևի լուրեր գրելը, մինչդեռ աշխարհով մեկ տենց հետաքրքիր նոր տեխնիկաներ են օգտագործում, որոնք ես նաեւ Հայաստանում փորձում եմ ներդնել, որը հնարավորություն կտա ավելի քիչ ավելի շատ կարդացողների ուշադրությունը գրավել, որտեղ մենք տենց ինչքան էլ տարօրինակ լինի, հիմնական վիզուալ մարդիկ ենք եւ սիրում ենք վիզուալ արարածներ ենք եւ սիրում ենք, որ ամեն ինչ աչքի համար հաճելի լինի, ու իմ աշխատանքը ավելի շատ կենտրոնացած է այդ ուղությամբ, որ լրատվությունը եւ լրատվամիջոցներին ուժեղացնենք, այսպես ասած, հզորացնել, ուժեղացնել տերմինը բնորոշում է երևի հիմնական իմ աշխատանքը։ Այդքանը իմ մասին, այսօր փորձելու ենք խոսել ավելի շատ տենց ընդհանրական, որպեսզի հասկանանք մենք ինչի ենք հակված գեղց լուրեր տարածելուն, ինչու ենք ավելի շատ հակված տենց սենսացիոն, ինչ-որ դրամատիկ նորություններ կարդալու եւ շեյրանելու, ու նաեւ փորձելու ենք հասկանալ, ինչպես տարբերակել գեղց լուրերը իրականից։ Ես հիմա կփորձեմ իմ սքրինը շեյրանել, որպեսզի դուք տեսնեք պրեզենտացիան երևում է նորմալ։ Այո, շատ լավ։ Այս ձեզ ասեմ, ուրեմն, որ ապա տեղեկատվությունը կոնկրետ վերջին մի քանի տարիների ընթացքում ստացել է կոնկրետ ձևակերպում, նախկինում տենց բավական երկար, ընդ որում հետաքրքիր է, որ վերջին մի քանի տարիների ընթացքում է այդ ձևակերպումը ստացել, ես ընթացքում կբացատրեմ, թե ինչու հենց վերջին մի քանի տարիների ընթացքում, կան մի քանի տերմիններ, որոնք անգլերենով բավական հեշտ է տարբերակել, հայերենով մի քիչ պրոբլեմատիկ է, այդ չգիտեմ, disinformation եւ misinformation-ը ամենա տարածված երկու տարբերակներն են։ Disinformation-ը դա ես դա հայերեն թարգմանում եմ բացառապես ապատեղեկատվություն, որովհետեւ այլ տարբերակ չունեմ ցավոք սրտի, այսինքն հայերենը ցույց չի տալիս դիտավորել եւ ոչ դիտավորյալ տարածվող ապատեղեկատվությունները ինչ որ կերպ տարանջատելու, եւ disinformation-ը, այսինքն ապատեղեկատվությունը, դա ինչպես արդեն նշեցի, դիտավորյալ ստեղծվող եւ տարածվող կեղծ տեղեկություններն են, որոնք նպատակ ունեն մանիպուլացնել հասարակական կարծիքը քաղաքական կամ տնտեսական շահ ստանալու նպատակով։ Այսինքն դրանք չեն տարածվում պատահական կերպով եւ սովորաբար նպաստում են ինչ-որ X խմբի շահին։
իսկ քան որ նշեցի արդեն Հայաստանը տերմինի հայերենում մի քիչ տերմինի խնդիր կա misinformation-ը որը որ ոչ դիտավորյալ տարածվող տեղեկությունն է նույնպես հայերեն ապատեղեկատվությունը թարգմանվում եւ հիմնական դա տեղին լրատվությունն է օրինակ չգիտեմ լրագրողը չգիտի ճիշտ ինֆորմացիան ինչ որ միտեղից կարդացել է չի նեղություն չի գրել ստուգել արդյոք այդ կարդացած ինֆորմացիան ճիշտ է թե ոչ եւ արդյունքում ստացվում է որ ապատեղեկատվությունը տարածում զուտ վատ աշխատանքի պատճառով կամ պատահական այլ ապատեղեկատվություն այն լինում նաև պետական մարմինների աշխատակիցների կողմից ովքեր օրինակ չգիտեն իրենց աշխատանքը բավական լավ եւ ինֆորմացիան չան տիրապետում արդյունքում ստացվում է որ հայերենում այդ թե դիտավորյալ եւ թե ոչ դիտավորյալ այսինքն չգիտեմ պրոֆեսիոնալիզմի պակասի պատճառով տարածվող տեղեկություն ապատեղեկատվությունը մենք թարգմանենք մեկ տերմինով ապատեղեկատվություն բայց խնդրում եմ հիշել որ այսօր խոսելու ենք հիմնական դիտավորյալի մասին այս դիտավորյալ ապատեղեկատվությունը իրականում նոր բնույթ չի գրում, որովհետև մարդկության պատմության տած գրավոր մեզ հայտնի մարդկության պատմության ամենահին էջերից սկսված մարդիկ ապատեղեկատվություն են տարածել, ինչ որ քաղաքական ուժի կամ խմբի շահերի համար։ Այստեղ ես ցանկ գրել եմ երկու օրինակ, մեկը հին Եգիպտոսին վերաբերել է, մյուսը հին Հռոմի, եթե տեսնում եք Քրիստոս առաջ 13-րդ դարում Ռամզես մեծը դիտավորյալ կերպով կեսրուրեր ու քարոզներ տարածում, որպեսզի եգիպտացիների եւ խեթերի միջով տեղի ունեցած այդ Քադեշի ճակատամարտում իր տարած պարտությունը ներկայացնի որպես հաղթանակ։ Կներեք ուղղան հարցնեմ էլի, հիմա հարցնանք թե եթե հարցնեք ընդհանրքում անպայման տվեք։ Մի բան հարցնեմ էլի, իսկ ես ապատեղեկատվությունը կապված է SFPR-ի հետ։ Ապատեղեկատվությունը SFPR-ի տարատեսակ կարող է լինել։ Ավելի ճիշտ SFPR-ը հիմնականում ապատեղեկատվությունն է, բայց երբեմն կարող է իրականությանը համապատասխանել, ուղղակի մարդիկ այդ իրականությունը անընդհատ տարածեն։ Այսինքն միշտ չի որ SFPR-ը ապատեղեկատվությունն է, միգուցե մարդիկ, գիտեմ, 30 տարի առաջ ինչ որ մի հատ հանցագործություն է գործել կամ ինչ որ հարցով հայտնվել է ոստիկանության ուշադրության ներքո 30 տարի անց այդ գործը, չգիտեմ, փակվել կամ կարճվել է, 30 տարի անց ինչ որ լրատվամիջոց պեղում է այդ տեղեկությունը եւ բարբերաբար այդ տեղեկությունը շրջանառում են 72 լրատվամիջոց, ոչ մի փաստ չեն աղաղակում, այո, դա ճշմարտություն է, բայց չգիտեմ, դա 30 տարի առաջվա ինֆորմացիա, որը որևէ կերպ չի ազդել այդ մարդու, չգիտեմ, 30 տարվա հանրային գործունեության վրա։ Հաճախ տեղեկությունը, բայց հիմնականում SFPR-ը նաև ապատեղեկատվության էլեմենտներ է կիրառում, վերջնում է ճշմարտությունը, մի քիչ աղավաղում է եւ ներկայացնում է որպես այս կխոսենք մենք։ Հա, օքեյ, մերսի շատ։ Ու երկրորդ օրինակը դա մեր շատ սիրելի Մարկոս Անտոնիոսի մասին է, որը եթե հիշում եք հայոց պատմության դասերից բավականին բացասական դեր է ունեցել Հայաստանի պատմության համար, այդ շատ սիրելին սարկազմով եմ ասում, բայց Մարկոս Անտոնիոսի անկման հիմնական պատճառը ապատեղեկատվության արշավն էր, որը Օկտավիանոսը իրականացնում էր նրա դեմ, մասնավորապես չգիտեմ լուրերային տարածքում, որ Մարկոս Անտոնիոսը Կլեոպատրայի կաբլուկի տակ օրինակ եւ այլն, այնտեղ կարճ Թվիտերի տեսքով կարելի ասել կարճ Թվիտերի տեսքով հաղորդագրություններ էին տարածվում դեռևս բավականին վաղ անցյալում ու փորձում էին սեվացնել Անտոնիոսին, արդյունքում Անտոնիոսը անկում ապրեց։ Ուզում եմ ասել քաղաքականության մեջ ապատեղեկատվության արշավների իրառումը բոլորովին նոր բնույթ չի գրում, ասեմ ավելին, այնտեղ պատմության ընթացքում գոչում են հազարավոր բավականին հաջող ապատեղեկատվության արշավներ, որոնք տարբեր երկրներում փոխել են իշխանություններ, կոնֆլիկտներ են ստեղծել եւ այլն եւ այլն։ Այս տարբերությունը ուղղակի մեր եւ նախորդ դարերի միջև տեխնոլոգիական զարգացումն է, որի մասին հեսա կխոսենք, բայց դրանից առաջ ուզում եմ մի հատ քննարկենք, թե ինչու ենք մենք հակված ապատեղեկատվություն տարածել ավելի շատ, քան իրական լրատվություն, ինչ որ կարծիքներ ունեք, ինչի ենք մենք տարածում կեղծ լուրեր ավելի շատ։ Ինձ թվում է այդ լուրերը, որոնք որ տարածվում են, պետք է գրեն ինտրիգային բնույթ։ Ու քանի որ գրում են ինտրիգային բնույթ, իրանք հետաքրքրում են մարդկանց, որովհետև մարդիկ էլ հետաքրքրված են տենց ինտրիգային դրամատիկ բաներով, էլի։
Sorry, banan. Լավ է, շատ ճիշտ դիտարկումը, այլ կարծիքներ կան ուրիշ։ Ավելի շատ նպատակային են գրում, որովհետև հենց այնպես մարդիկ չեն դնում կես լուրեր տարածում, եթե կոնկրետ ինչ-որ նպատակադրված հասնել դրան, դրանցից մեկը երևի հենց կես լուրեր տարածելն է։ Այսինքն ինչ-որ ձև է, ուղղություն է, որի միջոցով մարդիկ կարողանում են ինչ-որ նպատակ իրականացնել։ Այս ինտրիգայի մասին հեսա ընթացքում կխոսեմ, բայց նպատակի համար ասեմ, որ կեղծ լուրը, երբ որ ստեղծվում է, իր առաջին տարածողները, Twitter-ը ամենալավ օրինակն է, իրական Facebook-ը թույլ չի տալիս անալիզանել շատ լավ, բայց Twitter-ը այդ հնարավորությունը տալիս է, ավելի շատ է սիրում հետազոտողների և անալիտիկների Twitter-ը, ու այնտեղ, որ նայում ես կեղծ լուրերը ոնց են տարածվում, առաջին մի քանի հարյուր հոգին տարածող, դրանք կամ բոտեր են, կամ այդ կոնկրետ X կեղծ լուրի տարածման մեջ հետաքրքրված անհատներ են, այսինքն, օրինակ, չգիտեմ, բերենք բանի այդ Ամերիկայի բազմաչարչար 2016 թվականի ընտրություններում Հիլարի Քլինթոնի դեմ համապարփակ ապատեղեկատվության արշավները, երբ որ ինչ-որ կեղծ լուր էր տարածվում Հիլարի Քլինթոնի մասին, այդ կեղծ լուրը տարածող առաջին բաները կամ ինչ-որ բոտեր էին, որոնք օրինակ Մակեդոնիայում էին կամ ինչ-որ այլ մի տեղ, հետո դրանից հետո արդեն տարածողները իրական մարդիկ էին, այսինքն երկրորդ ստադիան է տանա, երբ որ այդ բոտերը հասնում են մարդկանց, ովքեր որ ցածր մետագրագիտություն ունեն, և այդ մարդիկ ակտիվորեն սկսում են տարածել։ Ինչի են տարածում մարդիկ ավելի շատ կեղծ լուրեր, քան իրական լուրեր, որովհետև մենք էությամբ հակում ունենք ինչ-որ տենց երևակայական բաներ սիրելու։ Իրականում մարդը ունի բան, լեզու, բայց մարդը միակ արարածը չի, որ լեզու ունի, եթե դիտարկենք, օրինակ, չգիտեմ, կենդանիների շփումը իրար հետ, օրինակ, արծիվները կարողանում են իրար փոխանցել ինֆորմացիա մոտեցող վտանգի մասին, տարբերությունը մարդու և կենդանիների մեջ է տենա, որ մարդը կարողանում է երևակայական պատկերների մասին խոսել, կենդանիները իրար մենակ այս պահին այստեղ տեղի ունեցող ինֆորմացիա են հաղորդում, մարդը տենց 7 հարկանի ստերա կարողանում հորինել և փոխանցել իր լեզվի և ուղեղի առանձնահատուկ աշխատանքի շնորհիվ։ Ընդ որում, այդ պատմությունները ինչքան շատ ավելի դրամատիկ են, այնքան ավելի հետաքրքրված են մարդիկ այդ ինֆորմացիայով, հեսա կքննարկենք ինչի, բայց դրանից առաջ ուզում եմ նշել, թե ինչ են ապատեղեկական արշավները վնասակար ընդհանրապես մարդկանց և քաղաքացիների համար, որովհետև կոնստիտուցիայով, եթե նկատել եք, խոսքի ազատությունը և քաղաքացու իրազեկվածությունը և ինֆորմացիայի դոստուպ ունենալը, դոստուպը հայերեն կարող ենք, որ մեկը հասանելիություն, կներեք, մոռացել էի հասանելիություն բառը, և ինֆորմացիայի հասանելիությունը սահմանադրության մեջ բազմաթիվ հոդվածներով, մի շարք հոդվածներով ամրագրված են։ Ինֆորմացիայի հանդեպ դոստուպը թույլ է տալիս քաղաքացուն լինել իրազեկված և կատարել ճիշտ ընտրություն։ Դրա համար, օրինակ, չգիտեմ, օրենքով սահմանված է, որ հանրային հեռուստաընկերությունը պիտի հավասար հնարավորություն տա տարբեր քաղաքական ուժերի քաղաքական գովազդ տեղադրել ընտրությունների ընթացքում, օրինակ, և այդ ինֆորմացիայի հասանելիությունը եթե չլինի, շատ հեշտ է քաղաքացուն գցել մանիպուլացիայի մեջ և ստիպել իրան ընտրել նրան, ով որ պետք է ընտրել, և այս խնդիրները հիմնականում տենց նախկինում են գոյություն ունեցել, ուղղակի հիմա մի քիչ տենց ավելի զգալի են դարձել, ու նաև կարևոր է ապատեղեկատվական արշավները ոչ միայն մեր քաղաքական կոնտեքստում, այլ նաև երևի բոլորովին վերջերս մենք ցավոտ իրականության ընթացքում ինքներս ենք հասկացել, որ կարող են վնասել նաև երկրի անվտանգությունը կամ կոնֆլիկտների ժամանակ, չգիտեմ, դարձնել ավելի թույլ X պետությանը, եթե նախապես պատրաստված ապատեղեկատվության արշավարունեք, եթե էլի նույն Twitter-ին վերադառնանք, 2020 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյան և դրանից առաջ, մի քանի օր առաջ Twitter-ում ահագին ակտիվացել էին ադրբեջանական քարոշցություն կատարող պրոֆիլները, որոնց մի մասը արհեստական բոտեր են, մի մասը
իրական անձիկ ու այս պրոֆայլների մեծ մասը ստեղծվել էր հուլիսի այդ բախումը, եթե հիշում եք տաբուշի մարսում, հուլիսի բախումներից մի քանի օր առաջ, ու այս ընթացքում ինչ-որ փաստացի ստացվում է, որ հարևան պետությունը ապատեղեկատվության արխիվը նախապես պատրաստել էր. Այդ ապատեղեկատվությունը տարբեր բնույթներ ակրում, հիմնականում ինքը նախատեսված էր երրորդ կողմի համար, այսինքն միջազգային հանրության և ընդհանրապես արտաքին աշխարհի համար, որպիսի հնարավորություն տալ առանց դրսի միջամտության կամ աղավաղելով իրականությունը դրսի աուդիտորիայի համար թույլ տալ իրենց ազատորեն ստեղ գործել, բայց նաև մեր աուդիտորիայի վրա էր ինչ-որ կերպաստում։ Իհարկե վերջում պարզվեց, որ այդ դիզինֆորմացիայի մի մասը ճիշտ էր, որտեղ մեր կառավարությունը մեզ պահել էր ինֆորմացիոն վակուումի մեջ, տեղյակ չէր պահել, որ գիտեմ տեղյա ունենում շատ վատ իրավիճակում ենք հայտնվել, մեզանից ոմանց համար ովքեր, որ այդ ոլորտով է զբաղվում և լրատվությունից գլուխ են հանում, բոլորիս պարզել, որ իրավիճակը շատ վատ է դեռևս հոկտեմբերի 1-ին, բայց այդ ինֆորմացիոն վակումը թույլ չէր տալիս բնակչությանը ճիշտ կողմնորոշվել արագ, միգուցե եթե չգիտեմ հոկտեմբերի 1-ին կամ 3-ին կամ 7-ին իմանայինք, որ իրավիճակը շատ վատ է, ավելի շուտ հարություն է ստիպեր կառավարությունը կնքել պայմանագիր, որը միգուցե կնքել խաղաղության համաձայնություն, որը միգուցե ավելի շահավետ կլիներ։ Այդտեղից եթե հիշում եք, մի հատ լայվ կար, օրինակ, որտեղ Փաշինյանը փորձեց մի քիչ անկեղծանալ, հետո բոլորը սկսեցին օր բարձողականը խոսում եւ այլն, եւ հետո ինչ ճիշտնա այդ հոկտեմբերի մեջտեղում մի անգամ ինքը փորձեց մի քիչ խոսալ, բայց էլի տենց շատ թաքնված կերպով էր ամեն ինչ բացատրում, երբ որ իրականում պիտի սկզբանե ասվեր ժողովուրդյան իրավիճակը այսպիսին է, մենք չենք կարա դիմակայենք, ես ինչքան զորքի եւ այլնի, ինչ եք ուզում, ինչ անենք, եթե ուզում եք շարունակենք, այո շարունակենք, ժողովրդավարությունը այդպիսին է, այսինքն պիտի ինֆորմացիան թափանցիկ լինի եւ մարդիկ ինքնուրույն որոշելու հնարավորություն ունենան, հատկապես այդպիսի կրիտիկական իրավիճակներում։ Այդ մեր սեպտեմբեր, հոկտեմբեր եւ նոյեմբերի սկզբի իրավիճակը հստակ ցույց է տալիս, որ թե մեր քաղաքական առումով ապատեղեկատվությունը կամ ինֆորմացիոն վակումը, որը եւս կարող է ինչ-որ դեպքերում ապատեղեկատվության դրսևորում լինի, եւ նաեւ դրսից եկող ապատեղեկատվության տենց շատ ցավոք սրտի շատ լավ օրինակներ էին, էլի, ու այս ցույց է տալիս, թե ինչքան վտանգավոր իրականում կարող է լինել ապատեղեկատվությունը թե ներքին եւ թե դրսի, ու ինչքան կարեւոր է նաեւ տեղեկացվածությունը քաղաքացու։ Եթե նաև խոսենք ապատեղեկատվության տարածման այդ ինտրիգային դրամատիկ երևույթի մասին, որը արդեն նշված ձեր կողմից, իրականում ապատեղեկատվությունը հիմնականում խաղում է էմոցիաների եւ վնասների հետ։ Այդ մարդու էությանը ամենահիմնարար երկու բնազների հետ է խաղում, մեկը դա այդ սեռական բնազնա, որովհետև ու սեռական բնազն ասել նկատի ունեմ նաև ընտանեկան կապեր եւ այլն, եթե հիշում եք ընտանեկան բռնության մասին օրենքի դիտարկման ժամանակ, չգիտեմ հետևել եք թե չէ, կեղծ լուրեր էին տարածվում, որ այդ օրենքը թույլ է տալու մեր երեխաներին, չգիտեմ, վերցնել եւ տալ որդեգրման եվրոպացի LGBT բանի community ներկայացուցիչներին, որը որ իրականում այդ օրենքի հետ որևէ աղերս չուներ, բայց խաղում էր մեր այդ բանի ընտանեկան եւ սեռական բնազդի հետ, այսինքն դիտեմ մեր երեխեքին վերցնելուն, մեզանից տանելուն եւ այն եւ այլն, ու եթե նայեք բաների ապատեղեկատվության մեծ արշավների եւ նաեւ Հայաստանում հաջողակ արշավների, որտեղ Հայաստանը բավականին տրադիցիոն արժեքներով հասարակությունն է, հիմնականում այդ կամ ընտանեկան ինչ-որ բաների հետ է խաղում, էմոցիաների հետ է խաղում, կամ սեռական ինչ-որ բաների հետ է խաղում, կամ վախի, այդ վախի զգացողությունը առաջացնելը եւ ուժեղացնելը եւս ապատեղեկատվության հիմնական բաներից հատկանիշներից մեկն է։ Օրինակ, չգիտեմ, բարբերաբար նշելը, որ X խումբը, օրինակ Հայաստան քաղաքասարակությունը, որի դեմ եւս ապատեղեկատվական լուրջ արշավներ են տեղի ունենում, քաղաքասարակությունը, չգիտեմ, Հայաստանը պատրաստվում է վաճառել կես գնով եւ այլն, որը քաղաքասարակությունը բարձրապես ի վիճակի չի դա անելու, որովհետեւ հիմա որ չունես, չես կարա վաճառես, կարա կառավարությունը վաճառի, կարա, չգիտեմ, քաղաքական ընդդիմությունը ինչ որտեղ, որը կիսում է, օրինակ, կիսում է պաշտոնների մի մասը կամ կոալիցիայի անդամը
եւ այլն, այո, կարա քաղաքական որոշում ներկայացնի եւ դա անի, բայց քաղաք հասարակությունը որպես այդպիսին, հասարակ քաղաքացիները ինչ որ ամբողջականություն ունեն, որոնք քաղաք հասարակությունը տած շատ տարատեսակ մարդկանցից բաղկացած երևույթ է, ու այդ ապատեղեկատվական արշավները, որ չգիտեմ, քաղաք հասարակությունը նպատակ ունի Հայաստան ծախել եւ այլն, որ մենք տեսնում ենք 2018 թվականից հատկապես եւ հիմնականում դրանք նույնպես ոնց միայն եւ միայն մեր վախի հետ են խաղում, ու մի քիչ էլ էլի այդ սեռական բնավտի։ Եթե նկատել եք նաև հիմնականում ատելություն են ծերմանում ու ինչ-որ տարանջատում են դնում մեր և ուրիշների միջև, օրինակ ընտրում են կամ արտաքին թշնամի կամ ներքին թշնամի, ստեղծում են ինչ-որ մի հատ խմբի, Հայաստանի դեպքում բնականաբար մի քիչ ավելի դժվար է այդ մասին խոսել, որտեղ Հայաստանը իրապես թշնամիներ ունի արտաքին, բայց եթե խոսենք օրինակ բանի դեպքում, Ռուսաստանի դեպքում վերցնենք, եթե 2000 թվականին օրինակ Ռուսաստանի եւ Ամերիկայի միջև կոնֆլիկտի հավանականությունը զրոյականներ է, կարելի ասել։ Այո, կային ինչ որ շահերի տարբերություններ, բնականաբար Ռուսաստանն էլ մեծ տերություն, Ամերիկան էլ մեծ տերություն եւ իրանց մոտ կար խնդիր դրա իրար հետ ինչ որ բաներ կիսելու մեջ, այդ թվում նաեւ մեր տարածաշրջանը օրինակ, բայց որպես այդպիսին տենց կոնֆլիկտի հավանականությունը շատ քիչ էր, բայց Ռուսաստանում 2000 թվականից մինչև տենց 2021 արդեն թվական պարբերաբար այդ հակաամերիկյան պրոպագանդան գնում է եւ նաեւ մյուս կողմում էլ է գնում հակառուսական պրոպագանդա, եւ մյուս կողմի դեպքում օրինակ Իրաքի պատերազմի օրինակն էլ շատ հետաքրքիր, որ Իրաքը ներկայացվում էր որպես հնարավոր բոլոր տերակտերի պատճառ, եւ եթե հիշում եք, այդ 911-ից հետո Իրաք մտնել է Ամերիկայի, նաև ապատեղեկատվության արշավների եւ թշնամու կերպարի ստացման միջոցով է արդարացվել ներքին լսարանի համար, այսինքն Ամերիկան արդարացրել է Իրաքի դեմ հարձակումը իր ներքին լսարանի համար, ստեղծելով այդ ցած ինչ որ դեվ թշնամու կերպարը եւ հարձակվել է կոնկրետ երկրի վրա։ Նույնը տեղի է ունենում նաեւ Ադրբեջանում հայերի հանդեպ տարիներ շարունակ, որտեղ նշում են, որ չգիտեմ, Հայաստանը վտանգ է եւ այլն եւ այլն, 20%-ը արդեն ոչ 20%-ը, բայց նախկինում ասում են 20%-ը մեր տարածքի գրավել է, հետո կարող է մյուսն էլ գրավի եւ այլն եւ այլն, Վրաստանում ատեղի ունենում, երբ որ մենք պետք է արտաքին բանի վրա ուշադրություն շեղել եւ այլն եւ այլն, Հայաստանում էլ դա արվել բազմիցս, կամ ներքին թշնամի ես ինչ որ ստեղծում, ինչ որ խմբի, ինչի՞ պատճառով այդ խմբին ներքին թշնամու բան ես հաղորդում, ու այս ապատեղեկատվության արշավները, որոնք ատելություն են սերմանում, բախի զգացողության կամ ցերական բնատի հետ են խաղում, ամենա հաջողակն են։ Դա պայմանավորված է մարդու էությամբ, որտեղ մարդը ունի ինքնապաշտպանական մնալ եւ բազմանալու մնաստ, այտենց այդ երկուսը մեր մեջ դրված է իծնե։ Բանի տեսանկյունից մի հատ այլ կարևոր հատկանիշ ունեն ապատեղեկատվությունները, այս վերջին կետնա գեղչ լուրերը հաճախ ձեր արդեն իսկ գոյություն ունեցող տեսակետներն են վերահաստատում, այսինքն դուք ունեք ինչ որ բան, տեսակետ, վերցնենք բաներին, էլի ամերիկացիների վրա օրինակ բերեմ, մեզ մի քիչ-քիչ քննադատելու նպատակով, եթե վերցնենք սպիտակ, միջին տարիքի սպիտակ ամերիկացի տղամարդու, ինքը համարում է, որ եթե կանանց բոլոր իրավունքները տաս, որովհետև Ամերիկան էլ իրականում կանանց իրավունքների տեսակետից բավական տրադիցիոն հասարակություն է, օրինակ այնտեղ չկա բան, ինչ անուն է, դեկրետ, դեկրետի հայերեն տարբերն է, չեմ հիշում, կներեք, բան, ծնողական արձակուրդ, չգիտեմ ինչ էլի մոտավորապես երևի հայերեն լսած չկամ այդ բառը, բայց դեկրետ օրինակ Ամերիկայում շատ բաների, նահանգների մեծամասնությունում շատ կարճ է, երկու շաբաթ, որը իրականում կնոջ իրավունքների պաշտպանների համար անընդունելի բան է, դա նշանակում է դուք չգիտեմ երեխա ունենալու հետ խնդիր ունես, եւ այդ
կոնտեքստում ապրող ամերիկացին համարում է, որ եթե հանկարծ ինչ-որ բաներ փոխեն, կանանց պրիվիլեգիաներ տան, օրինակ 6 ամիս դիգրետ տան, դրա համար մի հատ էլ վճար են, որտեղ անվճար դիգրետ կարաս գնաս, բայց եթե պետությունը վճարի, այդ հանելու է իր փողերի հաշվին եւ իրան ի վնաս։ Իրականում դա այդքան էլ տենց չի, բայց քանի որ ինքը ի սկզբանե բան ունի, այդ վախի զգացողությունը ունի եւ նաեւ կարծում է, որ ուրիշների իրավունքները տրվում են իր իրավունքների հաշվին, բարբերաբար բան անելու, աշխատելու է այդ վերահաստատելու է իրանց ներքին համոզմունքը, որը հաճախ հիմնված չի եւ մեծամասամբ հիմնված չի որևէ հանգամանքի վրա, ուղղակի որևէ փաստ չկա հետեւում, ուղղակի իր անձնական տեսակետն է։ Դա անգլերեն կոչվում է confirmation bias։ Այս confirmation bias-ը նույնպես շատ շահարկվում է ապատեղեկատվության արշավների կողմից։ Այս արդեն ասացի, բայց մարդու էությունը, բացի դրանից կա նաև լրատվության էության փոփոխությունը, որը տեղի ունեցել է ձեզ ընդհատեմ, ինձ կներեք, խոսքի մեջ ընդհատեցի, բայց confirmation bias-ի հետ կապված էի ուզում հարցնել։ Ինքը բավականին տարածված է, չէ՞, որպես կոնցեպտ Եվրոպայում, եւ ինձ կարող եք, եթե սխալ եմ, ուղեք, հնարավոր է մասնագիտական առումով ավելի լավ պատկերացում ունեք դրա մասին։ Ես ենթադրում եմ, դա այն կոնտենտն է, որը շատ սուբյեկտիվ է, այսինքն ես կոնտենտ եմ բաց թողում հանրային դաշտ, որը բացառապես իմ սուբյեկտիվ գաղափարներն է ներկայացնում, իմ վերլուծական միտքը, բայց ես դա այնպես եմ ներկայացնում, որ հասարակությանը թվում է, թե սա իրանց համար կատեգորիկ իմպերատիվ է, իրանք պետք է հետևեն իմ յուրաքանչյուր խոսքին, իմ գաղափարին։ Այդ միայն կոնը չի պիտի լինի, նաև հասարակության ինչ-որ X հատվածի կողմից պիտի այդ տեսակետը կիսվի որոշակիորեն, օրինակ չգիտեմ, եթե օրինակ բերեմ էլի Ռուսաստանի վրա, Ռուսաստանում ինչ որ մի հատ ստվար զանգված, կարծում է, որ ցանկացած ժողովրդավարացման տենդենց հետ սովետական տարածաշրջանում բերելու է նաև իրանց մոտ ժողովրդավարացման տենդենցների, օրինակ Բելարուսում այս վերջին ընթացքում տեղ ունեցած երևույթները կամ մեր 2018 թվականի խնդիրները, դրանք ինչ որ կերպ բերելու են նաև Ռուսաստանում ժողովրդավարացման խնդրի, հետևաբար ինքը բան հարևան երկրներում ապատեղեկատությունը տարածում, որը հենց այդ ժողովրդավարության դեմ է ուղված, բայց այդ ապատեղեկատությունը, որպեսի ժողովրդավարության դեմ ուղված լինի, պիտի խաղա X երկրի բնակչության ինչ-որ նախապես ունեցած տեսակետի հետ։ Այդ տեսակետը կարող է լինի, օրինակ, չգիտեմ, ազատությունը եւ քաղաքացիական ինքնագիտակցումը վնասում է անվտանգությանը, օրինակ։ Եթե տեսնեք, Հայաստանում դրա մասին շատ է ապատեղեկատվությունը, նաեւ որովհետեւ նախկինում էլ արվել է այդ ուղղությամբ քարոշցություն, որ չգիտեմ, Հայաստան չի կարող ժողովրդավար լինի, որովհետև ժողովրդավար պետությունները պատերազմներում բարձվում են, չկա տենց բան, չկա որևէ ապացույց, որ ժողովրդավար պետությունները պատերազմում բարձվում են, օրինակ, կան բազմաթիվ օրինակներ, որ ժողովրդավար պետությունները շատ լավ պատերազմում հաղթանակ են տարել, եւ խնդիրը այստեղ բանը չի, ժողովրդավարություն կամ ավտոկրատ համակարգ ունենալը չի, այստեղ խնդիրը ռազմական ուժ եւ տանգության այլ երաշխիքներ ունենալն է, օրինակ լավ դիպլոմատիան եւ այլն։ Հայաստանի դեպքում կամ չգիտեմ, նույն Բելարուսի դեպքում, որպեսի Բելարուսին բնակության X հատվածին ստիպեմ, որպեսի իրանք ենթարկվեն Լուկաշենկոյի կառավարությունը, վերջին 8 ամիսների ընթացքում անդադ ապատեղեկատվության արշավներ են արտաքին թշնամու մասին։ Հիմա այս պահին օրինակ բանը Լուկաշենկոն հնարավոր բոլոր ձևերով Լեհաստանի հետ հարաբերությունները փչացնում է, որպեսզի Լեհաստանին ներկացնի որպես արտաքին ճշնամի, որը պատրաստվում է մտնել Բելարուս, Բելարուսը գրավել, չնայած այդպիսի բան ընդհանրապես գործուն չունի, այսինքն օբյեկտիվորեն Լեհաստանը չի պատրաստվում հարձակվել Բելարուսի վրա, որտեղ հարձակվել Բելարուսի վրա նշանակելու է հարձակվել Ռուսաստանի վրա եւ նշանակելու է, չգիտեմ, ՆԱՏՕ-Ռուսաստան պատերազմ, որտեղ Լեհաստանը ՆԱՏՕ-ի անդամ է եւ ՆԱՏՕ-ն չի թողելու հաստատ Լեհաստանին նման բան անել, բայց այդ ամեն ինչի մեջ այդ ապատեղեկատվության արշավները մարդու վախի եւ իրեն նախապես ունեցած հակա արևմտյան տեսակետի հետ են խաղում, կամ հակա լեհական օրինակ, որտեղ մենք բոլորս մեր հարավան երկրների հանդեպ ինչ-որ վատ էմոցիաներ ունենք, այդ տենց հաստատ բան է, էլի ֆրանսացիները չեն սիրում, չգիտեմ, իտալացիներին եւ իրար հետ
անընդհատ պայքարի մեջ են, բրիտանացիք չեն սիրում ֆրանսացիներին եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ հարևանների ու հանդեպ ունեցած ֆորտանս նեգատիվ էմոցիայի հետ պիտի խաղա։ Այսինքն խնդիրը մենակ ձեր անձնական տեսակետը չի, խնդիրը մյուսների տեսակետն է, որ պիտի գտնեք ինչ որ X բան, էմոցիոնալ տեսակետ ընդորում, հարցը բանի հիմնավորված տեսակետի մասին չի, հարցը էմոցիոնալ տեսակետի վերաբերել է, այդ էմոցիոնալ տեսակետը վերահաստատեք, ու այդ արշավները, որոնք ինչ-որ վերցնում են X երկրում էմոցիոնալ ինչ-որ տեսակետ, ու դրա վրա են աշխատում, դրանք ամենա հաջողակն են սովորաբար։ Հիմա եթե օրինակ չգիտեմ, գնանք էլի նորից մեր հարևան Ադրբեջանի օրինակը բերենք, կամ Ադրբեջանի հանգիստ թողեմ, այս անգամ Վրաստանի օրինակը բերեմ, եթե գնանք Վրաստանի օրինակը վերցնենք, հավանականությունը, որ Հայաստանը երբևէ հարձակվելու է Վրաստանի վրա, մենք բոլորս գիտենք, որ զրոյական է, այսինքն Հայաստանը չի պատրաստվում վստահաբար հարձակվել Վրաստանի վրա եւ գրավել ջավախքը օրինակ, բայց եթե նայեք իրանց էքսպերտների, այդվում նաև քիչ թե շատ մենց թվում է, թե զարգացած էքսպերտների, որտով ես մի քանիսին անձամբ ճանաչում եմ, եւ իրանց նաև լրատվական կայքերի, մի շարք լրատվական կայքերի, ոչ բոլորի չեմ ուզում ընդհանրացնել, որտով ես Հայաստանում էլ կար հակավրացական պրոպագանդա պատերազմի ընթացքում, բայց միաժամանակ կային Վրաստան միջոր էքսպերտներ, որոնք հակահայկական պրոպագանդային անում, պնդելով, որ Հայաստանը կարա, ոնց եթե հանկարծ Ղարաբաղում հաղթի, կարա նաև ջավախքի վրա էլ հարձակվի, որովհետև Հայաստանը ռուսաստանի ստանի հետ նույն ռազմական դաշինքում է, ու այդ եթե նայեք, բանի հավանականությունը դրա զրոյական է, բայց քանի որ բոլոր վրացիները վախենում են Ռուսաստանից, իրանց մոտ այդ վախի բանի վրա, confirmation bias-ի վրա աշխատում է այս ապատեղեկատվությունը, այսինքն պիտի վերցնել ինչ-որ մի բան, որը տեսականորեն իրականությանը չի համապատասխանում, միգուցե կարող է 30 տարի հետո համապատասխանի, բայց այս պահին ինքը բացարձակ ապատեղեկատվություն է, վերցնել դա եւ այդ դարձնել ինչ-որ մի հատ լուր, որը որ խաղում է մարդու նախապես ունեցած տեսակետի հետ, այդ confirmation bias-ի մասին։ Ինչ վերաբերվում է, ինչի են հիմա այս պահին ապատեղեկատվության արշավները շատ հաջողակ, որովհետև էլի ասացի, չգիտեմ, Ռամզեսը եւ Օկտավիանոսը այդ ապատեղեկատվության արշավներ արել են, եւ ապատեղեկատվության արշավներ, ես դες կարող եմ նույնիսկ ուղարկել այնպես պատմություն կա դիզինֆորմացիայի տարածման էլի աշխարհով մեկ, որ կարթակ շատ հետաքրքիր է, թե տարբեր էտապներում մարդու պատմության ոնց են կիրառել ապատեղեկատվությունը տարբեր խմբերի, շահերի համար, բայց այս աստիճանը, որ մենք ունենք, այսինքն այն, որ դու ամեն օր ապատեղեկատվության հետ ես առնչվում, նախկինում գոյություն չի ունեցել, ինչի նախկինում գոյություն չի ունեցել, որովհետև նախկինում այս քանակի ինֆորմացիա գոյություն չի ունեցել, եթե նայենք մինչև տպագիր մամուլի ստեղծումը, մարդկանց ինֆորմացիայի բանը հասանելիության աստիճանը շատ ցածր է եղել, այսինքն որպեսի Լոնդոնի որոշումը հասներ, օրինակ, Վելսում գտնվող մի հատ գյուղացու, որը ենթարկվում էր Լոնդոնին 15-րդ դարում, պետք էր մի 3 շաբաթ։ Թերթերի առաջացումից հետո պետք էր 2 օր, օրինակ, չգիտեմ, երբ որ թերթերը սկսվում են մասայական տպվել տպագիր բանի հասանելիություն, տպագիր printing media-ի, տպագիր media-ի հայտնագործությունից հետո, դրանից հետո ընդ մի 2 օրում հիմնականում բոլոր լուրերը քիչ թե շատ տարածվում էին, բայց այս կարգի ինֆորմացիոն դաշտ, որը մենք ունենք այսօր, այսինքն գիտեմ ամեն վարկյան բոլոր անկյուններում ինֆորմացիա, ընդ որում այդ ինֆորմացիան եւ ապատեղեկատվությունը կրում են ոչ միայն գրավոր տեքստի կամ լուրերը նայելու ֆորմա, այլ նաև հաճախ կարող են, չգիտեմ, գովազդի ընթացքում լինել կամ ինչ որ այլ ոչ ակնկալելի տեղում լինեն, օրինակ դրոշմանիչների վրա, այդ որ կպցնում եք նամակներին, որ ուղարկեք, դրանց վրա էլ կարող է լինել ապատեղեկատվություն եւ պրոպագանդա։
կան կարող է լինել բաների ժամանակ։ Ձեզ մի հատ օրինակ բերեմ 2017 թվականի ընտրությունների ընթացքում բանը Արմենիա հերոստանգերությունը, եթե ճիշտ եմ հիշում, 2017-ին հանրապետական կուսակցությունը 5-րդ համարն էր, եւ Արմենիա հերոստանգերությունը մի հատ սերիալ ուներ, անունը արդեն չեմ էլ հիշում, բայց ինչ-որ տեղ հումորային շատ տարածված սերիալ էր, երևի Հայաստանում ամենաշատ նայվող սերիալն էր, ու այդ սերիալում իրանք ինչ-որ բան էին նկարել, իբր թե քաղաքական գովազդ, որտեղ 5-րդ համարի տակ էին իրանց տած գլխավոր հերոսները եւ նշում էին, որ պետք է 5-րդ համարին բան անել, 5-րդ համարի օկտին քվեարկել։ Ինքը թվում է թե բան է, հումոր է, բայց քաղաքական պրոպագանդա է, որը ձեր ենթագիտակցության վրա է աշխատում, հետո որ գնաս կարող է մարդկա օրինակ իրան մեկ այն քնտրությունների ընթացքում ու մա քվեարկում գնում է, տենց հիշում է, որ ինչ-որ հումորային բան է տեսել, այդ 5-րդի առաջ քվեարկում է, այդ էլ է էլի բան, ապատահեկատվության եւ մանիպուլյացիայի դրսևորումը։ Ընդ որում ձեզ հասանելի տենց բոլոր հնարավոր աղբյուրներում կարող եք տեսնել ապատեղեկատվություն։ Facebook-ում, բոլոր կայքերում, ոչ բոլոր կայքի հայքերում, բայց հաճախ online մեդիան բայց համապարփակ ապատեղեկատվության բուն է։ Եվ դա պայմանավորված է նրանով, որ այսօր ինֆորմացիան շատ ավելի արագ է հասնում, ու նաև այդ պատճառով լրատվության էությունն է փոփոխվել, այսինքն խնդիրը մենակ այն չի, որ մենք կարող ենք մտնել Facebook-ի ամենտեղից վարկենական ինֆորմացիա ստանալ։ Խնդիրն այն է, որ նաև լրատվության գործունեությունն է փոխվել։ Եթե նախկինում օրինակ ուներ թերթ վաճառում էր մի պենիով կամ վաճառում էր, չգիտեմ, $2 եւ այդ դրա հաշվին ստացված հասույթը կիրառում էր, որպեսզի շարունակես քո աշխատանքը եւ կարողանա մեր քիչը շատ նորմալ վճարել քո աշխատակիցներին, հիմա այդ երևույթը գոյություն չունի, որովհետեւ հիմա ամեն ինչ on-line-ա, մարդիկ ստանում են անվճար ինֆորմացիա մեծամասամբ, որոշ երկրներում, ավելի զարգացած երկրներում, որտեղ մարդիկ կարող են վճարել, որտեղ ֆինանսապես ավելի ապահովված են, լավ ինֆորմացիայի համար դրանք դառնում են քիչ թե շատ վճարովի, եթե մտնեք օրինակ, չգիտեմ, Washington Post կամ Foreign Policy եւ այլն, այդ ամերիկյան լավագույն լրատվամիջոցները սկսել են արդեն ինչ-որ բաներ վճարովի դարձնել, բայց դա էլ իր պրոբլեմը ունի, որովհետեւ լրատվությունը դառնում է էլիտիստական, այսպես ասած, այսինքն ով փող ունի, ինքը հասանելիություն ունի լավ լրատվության, ով եւ լավ որակի մեդիա կոնտենտի, ով փող ունի, ինքը պիտի ստիպած կարդա ինչ-որ ապուշ կեղծ լուրերի կայքեր, օրինակ Blog News-ը։ Եվ կներեք, էլի ես տոնց մի քիչ ավելի կարող եմ մեկ-մեկ անուն նշեմ, հույս ունեմ ոչ մեկ չի նեղանալու, բայց կամ սլակերիեմ, որպեսի տարբերություն չդնենք Blog News-ի եւ սլակերիեմի միջև, բայց այդ սոցիալական անարդարության էլեմենտը գոյություն ունի, ու ինքը գոյություն ունի այն պատճառով, որ լրատվության ամբողջ էությունը եւ լրատվության այսպես բիզնես կոնցեպտը փոխվել է, որտեղ ի վերջո ոչ մեկ չի ասել, որ լրագրողը պիտի աշխատապարտ չստանա կամ չգիտեմ, խմբագիրը չպիտի ուզանա իր երեխաների համար հաց առնել, ու այդ համակարգում, որտեղ պիտի լրատվամիջոցը անվճար ինֆորմացիա տրամադրի, ինքը ավելի հակված է քաղաքական ֆինանսավորում վերցնել եւ ինչ-որ մի քաղաքական ուժի համար քաղաքական պրոպագանդա անել, որը հաճախ ենթադրում է այլ քաղաքական ուժերի մասին ապատեղեկատվություն տարածել։ Եվ նաեւ պատճառներից մեկը, բացի այդ ֆինանսական աղբյուրների փոփոխությունից, նաեւ որ քանի որ լրատվամիջոցը այլևս չունի բավականաչափ գումար, հաճախ առաջին էտապներում ինքը ազատվում է ավելորդ խմբագիրներից, օրինակ պահում է 7 հատ լրագրող, մի հատ խմբագիր։ Եթե նախկինում պահելու էր 7 հատ լրագրող, 2 հատ խմբագիր, հիմա ինքը պահում է 7 լրագրող, մի խմբագիր, մի խմբագիրը հաճախ չի հասնում ամեն ինչ կարդալ։ Եվ դրա արդյունքում ավելանում է նաև այդ misinformation-ը, ոչ դիտավորել ապատեղեկատվությունը, այսինքն խմբագիրը չի հասցրել ստուգի ամեն ինչ, 72 հատ տարբեր ինֆորմացիա եկել իր սեղանին այդ պահին, ինքը չի հասցրել ամեն ինչ ստուգել, ու պետք է արագ այդ լուրը դնի, որովհետև եթե ինքը արագ չդնի այդ բանը լինելու, մյուսներն են արագ դնելու ու իր մյուս լրատվության ու կայքերին են կլիկ անելու, այնտեղ on-line գովազդի համար կլիկ հավաքվելու, ինքը հակված է այդ ուղակի հրապարակելուն, արդյունքում ստացվում է, որ տենց առանց ստուգելու հրապարակում է եւ գնում է նաեւ misinformation, այսինքն այդ ոչ դիտավորել ապատեղեկատվության կամ նաեւ դեղին լրատվության ծավալներն աշխատանում։
Եվ չորրորդ կետը դա մեդիագրագիտության ցածր աստիճանն է։ Ի վերջո մեզանից ոչ մեկ, միգուցե ես ունեմ օրինակ ուսանողներ, որոնք 20 տարեկան են, իրանք հաստատ պատրաստված են այս ինֆորմացիոն դաշտում գոյատևելու։ Իմ համար նույնիսկ երբեմն դժվար է այս օնլայն աշխարհում ապրելը, որովհետև մեզանից եւ ոչ մեկ չի ծնվել մի իրավիճակում, որտեղ կար այս օնլայն աշխարհը։ Ես 20 տարեկան եմ եղել, երբ որ dial-up ինտերնետից անցել ենք արագ ինտերնետի եւ կարելի էր այնտեղ վարկենական ինֆորմացիա ստանալ կամ ինչ-որ բան է, ու այդ նշանակում է, որ ոչ դպրոցում, ոչ համալսարանում ինձ չեն սովորեցրել, ես ոնց օնլայն աշխարհում, անգլերեն ասած, navigate անեմ, այսինքն շարժվեմ և գոյատևեմ, ու դա էլ է նպաստում նրան, որ այն մարդիկ հատկապես, ովքեր, որ ցածր օնլայն մեդիագրագիտություն ունեն, իրանք ավելի հակված են կեղծ ինֆորմացիա ստանալու եւ տարածելու։ Օրինակ իմ տատիկը համարում է, որ Facebook-ում ինձ կզանգի, ասի Աննա ջան, էսի բանը ճիշտ է, ասում եմ տատը որտեղ էս կարդացել, ասում եմ դե գրած էր էլի ինտերնետում, ասում եմ տատ ինտերնետում որտեղ էր գրած, ասում եմ դե Facebook-ում էլի, ասում եմ իսկ ով էր գրել Facebook-ում դա, ասում եմ դե չեմ հիշում էլի Facebook-ում գրած էր։ Օրինակ իմ տատիկի համար ցանկացած գրավոր տեքստ, այդտեղ նաեւ հայկական ազգային հատկանիշ է էլի, գրավոր տեքստ հարգել եւ սիրել է։ Երևի մենք միակ ժողովուրդն ենք, որ ցեղասպանության ժամանակ 30 կիլո անոթ գրքեր աշալակած բերել երեխիքը։ Ես դրա տեղ կարել էր 10 հատ երեխա շալակել, բայց գիրք ենք շարակի շալակել բերել էլի։ Ու տատիկս գրավոր ցանկացած տեքստ հարգում է, բայց էլ կապ չունի այդ տեքստը ինքը որտեղ է կարդացել, ինչ բովանդակություն է ունեցել եւ ով է այդ տեքստը հրապարակել։ Ու սա իր մեդիագրա օնլայն սֆերայում մեդիագրագիտության ցածր աստիճանի արդյունքն է, որը հետո ինքը չգիտեմ սովորա, որ սովետի ժամանակ հրապարակված թերթը քիչ թե շատ օբյեկտիվ իրականություն է դրամադրել, եթե խոսքը գնացել է առընթեր լուրերի մասին։ Իհարկե ուրիշ հարց, որ սովետի օբյեկտիվ ճշմարտությունն էլ սովետական օբյեկտիվ ճշմարտությունն էր, այսինքն էտելուներ իր լայն ապատեղեկատվությունը, որը կոչվում է պրոպագանդա, բայց ընդհանուր առմամբ ավելի վստահելի էր, քան ինչ որ ինքը կարա Facebook-ում կարդա, որտեղ Facebook-ում ամեն անհատի կարծիքն է։ Մենք ապրում ենք մարդ լրատվամիջոցի դար, ես չգիտեմ, կարող եմ Facebook-ում ինչ-որ մի բան գրել, որը բացառապես իմ անձնական տեսակետն է, նույն սլակերը կամ blog news-ը դա share են անում, հետո իրանից share են անում եւս 72 հատ այլ լրատվամիջոցներ, որոնք դա ներկայացնում են որպես բացարձակ ճշմարտություն, բայց դա բացարձակ ճշմարտություն չի, դա մի անհատի տեսակետ է, որը կարող է հիմնովին սխալ լինի, որովհետև իր տեսակետը ոչ մի խմբագիր չի ստուգել, ինքը ոչ մի ապացույց չի ներկայացրել եւ այլն եւ այլն։ Ու բաթի նրանց, որ մենք ապրում ենք մարդ անհատի իրականությունում, մեր իրականությունը նաեւ հաճախ անվանում են post-truth, այսինքն հետ ճշմարտության իրականություն, որտեղ ճշմարտությունը եւ սխալը իրարից տարանջատելը շատ դժվար է։ Այդ որպեսի սովորենք ճշմարտությունը եւ սխալը իրարից տարանջատել, ես տենց ձեզ մի երկու օրինակ կարդամ, դուք փորձեք ինձ ասել, արդյոք դա ճշմարտություն է թե չէ։ Դրանցից մեկը հիմա ձեր էկրանին է եւ կարդամ տեքստը. Ինդոնեզիայում անհայտ կորած մարդուն գտել են Python-ի ստամոքսում, ասես ցես սա ճիշտ է թե սխալ։ Եթե չեմ սխալվում, պիտոնները մարդուկուլ են տալիս եւ որոշակի ժամանակ ապահանվում միջև մարսի ինքը մարդում եւ կոնկրետ սուբյեկտին, կարա մարդ չլինի, իսկ այդ ընթացքում եթե գտնեն պիտոնին, մարդուն էլ կգտնեն դեռ չմարսված տարբերակով։ Այսինքն ճիշտ հասկացա, հա Վիկտորը, դու կարծում ես ճիշտ։ Ամենայն հավանականությամբ։ Այլ կարծիքներ։ Ինձ թվում է ճիշտ չի, որովհետև չգիտեմ, ի՞նչ է կրեասին։ Լավ, որ համարում ես ճիշտ, քեզ մի հատ հարց տամ։ Էսում շահին կարա օգուտ լինի։ Այն մարդկանց, ովքեր զուտ պարապ նստած են ու մտածում են հեսա մի հետաքրքիր նյութ կլինի, կկարդանք, տենց էս էլ հետաքրքիր նյութն է։ Իրականում այս լուրը ճշմարտություն է, հեսա ձեզ մի օրը չստամ, վանում, ույ, ինչ դժվար է, երբ որ… Այսինքն նյութի ճշմարտացիության համար, այսինքն որ մենք էլ հասկանանք, թե ճիշտ է, թե չէ, պետք է հասկանանք, ում կարա դա շահավետ լինի։
Pitoni Marnum, or the Ramasin Navosticanatuna, or to S. Lurigista. Inchia Gist, Vorafet of Hesas Casa Miki Chetok, Ban Hinkat W. Anglerin as a Tinkat W. Canon, U. S. Canoni Pesanginit, as Lurin Rifchista, Hesat Canon in the Hasnek. Es մեկը կարդանք Գերմանացի զինվորները Լիտվայում իրականացվող ռուսական լրատվամիջոցային դեպսա էս լուրը տպել Գերմանացի զինվորները Լիտվայում իրականացվող ՆԱՏՕ-ի զորավարությունների ընթացքում բռնաբարել են 16-ամյա աղջիկը Ըստ ձեզ սա ճիշտ է թե չէ Ըստ ինձ սուտ է Էլ կարծիքներ Ես էլ եմ տենց կարծում ճիշտ չի Ճիշտ չի, որովհետև փաստացի գերմանացի զինվորները տան շատ վատ բան ունեն Ռուսաստանում շատ վատ հիշողություններ են արտնացնում ու ՆԱՏՕ-ն ևս ՆԱՏՕ-ի հանդեպ բացասական վերաբերմունք ունի Ռուսաստանի բնակչության մեծամասնությունը ու նաև եթե տեսնում եք ինքը խաղում է նաև սեռական վնասի հետ Ընդհանրապես ինչի պիտի Լիտվայում զորավարություն անող գերմանական, որովհետև Լիտվան եւ Գերմանիան պարտներ երկրներ են, ինչի պիտի սենց բան տեղի ունեն, այսինքն նկատի ունեմ, որ դիսցիպլինայի տեսանկյունից ոչ մի հավանականություն շատ քիչ է, որ սա տեղի կունենար եւ այդ մասին իրական լուր կլիներ, էլի, այս կերտ լուրա, որը խաղում է ձեր այդ confirmation bias-ի հետ, այսինքն նումեր չէ, էլի, Ռուսաստանում կարդացող այս լուրը կարդացող մարդու, confirmation bias-ի հետ է խաղում, ինքը նաև ինչ-որ կոնկրետ X ուժի շահի համար է, որովհետև, չգիտեմ, ՆԱՏՕ-ի և Գերմանիայի պատկերը նեգատիվ տեսանկյունից ներկայացնելը մտնում է Ռուսաստանում այդ արևմուտքը մեր ճշնամինը ընդհանուր բանի ապատևեկատվական մեծ արշավի մեջ։ Այս լուրը կեղծաբաց տարածվել է բազմաթիվ ռուսական լրատվամիջոցների կողմից, ուղղակի լինկը չեմ բացելու, որպեսզի ապատեղեկատվությունը ավելի քլիկ չավելացնեմ, էլի ամեն քլիկը փող է։ Դուք որ մտնում եք ապատեղեկատվություն տարածող լրատվամիջոցի, քլիկ եք անում իրանց, այդ փող է, էլի իրանց այդ էլ հաշվի առեք, մի տպեք ձեր ժամանակը ֆինանսավորման տեսքով վատ լրատվամիջոցների։ Հիմա այս մեկը Սիրիացի ներգաղթյալները Դորտմունդում քրիստոնեական եկեղեցին վառել Սուրբ Ծննդյան նախօրեին։ Այս ձեր կարծիքով ճիշտ է, թե սխալ է։ Դորտմունդը Գերմանիայում է գտնվում։ Սա տարածվել է 2015 թվականի վերջում։ Կարծիքներ չկան։ Լավ, ես ասեմ, ես էլ ասում, որովհետև ես էլ խաղում եմ գերմանացի անհատների, ովքեր որ տենց մուսուլման ներգաղթյալների հանդեպ վախ ունեն, որ գալու են եւ իրանց բոլորին սպանեն եւ այլն, դրա հետ է խաղում։ Այս իհարկե պոտենցիալ կարող է ճիշտ լինել, ոնց որովհետև մենք Վիեննայում տեսել ենք, որ սա կարող է այսպիսի բաներ կարող է տեղի ունենալ, բայց մի քիչ տենց Սուրբ Ծննդյան նախօրեին, տենց երևում է, էլի, որ չափազանցրած է եկեղեցին վառել հենց Սիրիացի ներգաղթյալները ընդհանրացնում է, չի ասում, լավ լրատվամիջոցը չի ասելու Սիրիացի ներգաղթյալը, ասելու է Մուհամեդ իբն չգիտեմ ինչը, որը ծագումով Սիրիայից է, կասկածյալ բառն էլ է դնելու, որովհետև քանի դեռ դատական process չի եղել եւ հաստատ չեն հաստատել կամ քանի չգիտեմ, վստահ վիդեո չի տեղադրում, որ ես ինչ մարդն ա արել, ինքը այդ կասկածյալ բառը օգտագործելու ա էլի, դրա համար այդ ձևակերպումը այնտեղ շատ բանա է, ավելի էմոցիոնալ է, քան կլիներ իրական գերմանական լրատվամիջոցի տվածը, որտեղ Սիրիացի ներգաղթյալները մի տեսակ այնտեղ շատ ա էլի բանանում, X խմբին թիրախավորում ա դրա համար իրանք դա ըստ ամենայնի այսպես չէին ներկայացնելու ավելի այսպես կուլտուրական էին ներկայացնելու հիմա մի հատ էլ լուր արտասահմանից ու հեսա մի հատ էլ հայկական եմ ցույց տալու Դոնալդ Թրամփ անունը ստացած ձիարշավարի ձին ագրեսիայի նոպաների պատճառով կաստրացիայի ենթարկվել որից հետո վերանվանել են նրան կեղծ լուրեր ըստ ձեզ սա ճիշտ է թե չէ
տեսակետներ չկան։ 50-50-ն ակարա կասեք ճիշտա սխալա տան շանսեր ունեք էլի։ Այստեղ տպավորությունա, որ երկի ծանքը ավելի շուտ։ Իրականում ես լուրի ճշմարտությունը, ինչ որ մեկը տենց Դոնալդ Թրամփ, ես Դոնալդ Թրամփի նախագահության ժամանակա տեղի ունեցել, երբ որ ինքը ակտիվ կեղծ լուրեր բառը օգտագործում էր, ես կեղծ լուրեր տերմինը ընդհանրապես ստեղծվել է երկու, ոչ թե ստեղծվել է, այլ ակտիվ բառապաշարի մաս է դարձել 2015 թվականից սկսած, բայց Դոնալդ Թրամփն է իրան դարձրել տենց բան, էլի հիթ, անընդհատ ամեն երկրորդ նախադասությունում ասում էր իրա մասին ինչ-որ ճիշտ ինֆորմացիա էին հրապարակում, օրինակ որ Բրիտանիայում բաներ ունի, գոլֆի դաշտեր ունի, որոնց համար ինչ-որ բաներ է, օրենսդրական կարգավորումներից բան է տալիս, արտոնություններ է տալիս, օրինակ կարելի է COVID-ի ժամանակ թռնել Բրիտանիա, տենց փորձ արեց ինքը թույլ տալ թռնել Բրիտանիա, չնայած Բրիտանիայում COVID-ի թվերը եսիմ ինչ բարձրության էին, զուտ որովհետև ինքը ընդդեղ գոլֆի դաշտեր ունի, լիքը ամերիկացի հարուստներ գնում էին գոլֆ խաղալու ընդդեղ, ու որ այդ դրա մասին տարածվում էին լուրեր, ինքը ասում էր, վայ դրանք կեղծ լուրեր են, այդ կեղծ լուրեր բառը ինքը շատ էր սիրում, այս լուրը իրական է, ասեմ ինչի այս լուրը իրական, որտեղ նենց այնքան աբսուրդ է, որ իրական է, էլի իրականում բաները ու այսա ցույց կտամ ձեզ, ինքը գնացել է նորմալ լրատվամիջոցների, տարածվել է նորմալ լրատվամիջոցների կողմից ու բանի իրականությունը, այսա independent call cat UK-նա, որը որ բրիտանական independent լրատվամիջոցն է հայտնի, եթե տեսնում եք, հեսա, այս մասին լուր է գնացել հայտնի լրատվամիջոցի կողմից։ Ինչի է այս լուրը ճիշտ լինելու, տենց ինչից կարող եք գուշակել, որ ինքը ճիշտ է, այդ նրանից որ այնքան աբսուրդ է, որ ճիշտ է։ Իր սովորաբար ապատեղեկատվության, լավագույն ապատեղեկատվության արշավները, օրինակ եթե նկատեցիք այս ապատեղեկատվության արշավը, տենց ճշմարտությանը մոտ էր մի քիչ ավելի, այսինքն ապատեղեկատվությունը ինքը տենց բացարձակ աբսուրդ բաներ չի ներկայացնում, որակյալ ապատեղեկատվություն ապատկությունը պետք է բանանի, ճշմարտությանը մոտ ինչ-որ մի բան ասի, աղավաղի մի հատվածը, կամ եթե նկատեցիք, ընդեղ օրինակ էի բերում այդ Վրաստանի բանը, որ կարող են հարձակվել, չգիտեմ, հայերը կարող են հարձակվել, որովհետև Ռուսաստանի ռազմական դաշնակիցն են, չէ, դրա մեջ կա ճշմարտության հատված, Հայաստանը իրոք Ռուսաստանի ռազմական դաշնակիցն է, բայց մի մասը սուտ է, լավագույն ապատեղեկատվության բանները վերցնում են X ճշմարտությունը, դրան ավելացնում են մի փոքր սուտ և աղավաղում են իրականությունը, այսինքն միշտ հիշեք, որ կեղծ լուրի և ապատեղեկատվության մի հատ գալի հատված ճշմարտությունը լինելու։ Այո, այս օրինակում եթե նայենք, սիրիացի ներգաղթյալներ, այո, Դորտմունդում կան, եւ կան նաեւ քրիստոնեական եկեղեցի, որոշակիորեն ճիշտ է, սխալը այն, որ դրանք վառվել են, ու միգուցե այս լուրը գնացել է Սուրբ Ծննդյան նախորեին, ինչը նշանակում է, որ նաեւ Սուրբ Ծննդյան նախորեն է եղել, այսինքն ինքը իրական աշխարհում հավանական դեպք է, որը ավելի շատ է հավատներ շնչում, քան այն աբսուրդը, որ ինչ-որ ձիու կարեն ագրեսիային օպայի պատճառով կաստրացիայի ենթարկեն և նաև վերանվանեն կեղծ լուրեր, էլի, որը որ պենց բացարձակ աբսուրդ է։ Դրա համար պետք է միշտ հիշել, որ կեղծ լուրերը հաճախ շատ ճշմարտացի են, դրա համար դուք դժվարությամբ եք իրանց տարբերակում իրականությունից։ Այս էլ հայկական օրինակ է, սա դեռ շատ վախուցվա օրինակ է իրականում 2012 թվականի, ես տենց մի քիչ փորձել եմ ձեզ, քանի որ մենք տենց շատ տխուր ժամանակներում ենք ապրում, մի քիչ փորձել եմ ուրախ օրինակներ դնել, որ տենց ավելի թեթև անցնի այսօրվա մեր հանդիպումը, այս դեպքը տեղի է ունեցել կարծեմ 2011-12 թվականին, եթե ճիշտ եմ հիշում 11-ին, եւ այդ ժամանակ այս տղայի անունը Արտուր Պողոսյան էր, ու այս Արտուրը ներկանում էր որպես առաջին հայ տիեզերագնացը, ու ինքը նույնիսկ Հրանուշ Հակոբյանի, որը Սփյուռքի նախարարն էր, որտեղ Ռուսաստանում էր ապրում Արտուր Պողոսյանը, Հրանուշ Հակոբյանը նույնիսկ իրան ընդունել էր, ինչ-որ շնորհակալություն էր հայտնել եւ այլն եւ այլն, ու դա Հրանուշ Հակոբյանի մեղքը չէր, իր աշխատողների մեղքն էր, ովքեր չէին ստուգել Արտուրի ներկայացրած փաստաթղթերը, որը էսա օրինակ։ Եթե նայեք, այս փաստաթուղթը NASA-ի կողմից է իրտեղ դրվել։ Ներողություն եմ խնդրում, Գավառի տղայի մասին է խոսքը։
Հավարից էր, հա, ոնց որ գավարից էր, բայց ինքը ներկան մեր կարծեմ Ռուսաստանից, Ռուսաստանի հայ, թե ինչ ինչ որ ցած մի բան էր, ոնց որ ներկան, որտեղ հակառակ բարակային Թուրքի նախարարը իրան չէր ընդունելու, էլի, կարող է ինչ որ բաներ լավ չեմ հիշում կներեք։ Ու էս ընդորմ էս փաստաթուղթը որ ուղարկվել էր, ինքը Mail.ru-ից էր ուղարկվել։ Էս նույնիսկ ավելի հին է, ոնց որ 2007 թվականի է։ Ու բան էր, տենց ինքը տենց նաև էս ուղարկել էր, սա որ Mail.ru-ից ա եկել, ու որ նայեք, ստեղ ինչ ա ասում էս փաստաթուղթը, չգիտեմ, the visible contract, այսինքն visible contract ասելով ինչ նկատի ունի անգլերենում, տեսանելի contract, ընդ որում բանը visible-ը մեծատարով ա գնում, բանից հետո, չնայած անգլերենում սենց չի լինելու, բան, contract on flight of the first Armenian spaceman, on flight of the first Armenian spaceman, այսինքն առաջին հայտ եզերա գնացի, բանի, չանն թրիչկի վրա տեսանելի կոնտրակտ էս բանը ասած առաջին հայտ եզրա գնաց նասան ինչի պիտի ինչ որ մեկին անվանի էլի նասային մեկ ահա ես բանը ես ռուս ես ինչ ես եթե եզրա գնաց ես ուրեմն եզրա գնաց ես այ չի նշելու ու ես տեքստում տենց որ նայում ես շատ արդյունակ համաձայնագիր է էլի իրականում կարդացող մարդը տընց մի քանի հատ հարց պիտի տա օրինակ չգիտեմ այս տեքստը ոչ մի բան չի ասում իրականում ինչի է ընդհանրապես այս տեքստը հրապարակվել եւ այլն էլի ու տընց շատ հետաքրքիր երևույթ է այդ ամեն ինչը որտեղ տընց Հայաստան բավական երկար քննարկում էր էլի ես Արտուր Պողոսյանի թրիչքը բայց բնականաբար սուտեր որովհետեւ աղբյուրը, այս աղբյուրին նայելուց երևում է, որ ինքը իրական փաստաթուղթ չի, էլի, այնպես որևէ մեկի մոտ կասկած չէր առաջանում, որ սա իրական փաստաթուղթ չի։ Կամ չգիտեմ, եթե նայեք the flight is consisted, սենց բանը անգլերենում գոյություն չունի, ես Google Translate-ա էլի, չի կարա լինի the flight is consisted, բանը ինչ անուն է, թրիչկը բաղկացած է 31 օգոստոսին 2016 years, սենց ձևակերպում անգլերենում գոյություն չունի։ Ու սենց այս կարգի բաներ նաև Հայաստանի դեպքում ա օրինակներ եղել, երբ որ ինչ-որ fake նամակներ են տպել, որոնք գրվել են տարբեր մարդկանց կողմից, տարբեր Թշնամիի երկրների օրինակ, ինչ-որ բաներ խոստանալով եւ այլնով, բայց որ դու նայում ես այդ փաստաթուղթը, ինքը կարող է նույնիսկ շատ նման լինի իրականի, բայց մի հատ հարցածակում, թե ոնց կարա օրինակ նաեւ այդ իրական փաստաթուղթերը, որոնք երրորդ կողմն է հրապարակում, որտեղից իրանց դոստուպ դրան պիտի ինչ-որ ձևով ապացուցեն, որ սա դոստուպ ունի։ Օրինակ Edward Snowden-ը կարողանում է ապացուցել, ինչի ինքը դոստուպ ունի այդ փաստաթուղթերին, բայց քա ուղին էլ չի տաս, էլի հակառակ դեպքում, եթե աղբյուրը հստակ չի, անհասկանալի է։ Այդ հազվադեպ շատ բացառիկ դեպքերում ա, որ իրական տեղեկատվությունը կարող է ունենա ինչ-որ աղբյուր, որը չի ուզում իր մասին հիշատակել։ Այդ սովորաբար այն դեպքերում ա, երբ որ դու աղբյուր ունես բանում, կառավարության X մարմնում եւ ինքը չի ուզում, որ իր մասին հայտնեն, բայց դեպքերի մեծամասնությամբ աղբյուրը հնարավոր է գոնե փորձելով նշել, հակառակ պարագայում քո տված ինֆորմացիայի աղբյուրը կասկածելի ա դառնում, էլի։ Այն չեմ ասում, որ պետք է արգելել, որտեղ ես դեմ եմ արգելելուն անհայտ աղբյուրների հղումները, բայց պետք է նաև հաշվի առնել, որ շատ անհայտ աղբյուրների հղում անող լրատվամիջոցները սովորաբար ճիշտ ինֆորմացիա չեն։ Ու հիմա խոսենք նաև թե ոնց տարբերակել կեղծ լուրերն իրականից։ Այս արդեն հասնում ենք վերջին, կներեք շատ եմ խոսում, բայց հեսա շուտով կավարտենք։ Որպեսզի դուք կարողանաք իրական լրատվությունը տարբերակել կեղծից, պիտի ունենաք ինչ-որ մինիմալ գիտելիքներ, թե որ լրատվամիջոցներն են ձեր երկրում կամ միջազգային լրատվամիջոցներից որոնք են, որ ճիշտ լուրեր են տարածում եւ որոնք են, որ ավելի շատ են ապատեղեկատվություն տարածում։ Դրա համար օրինակ եթե մտնեք ապատեղեկատվության հերքում անող հայկական կայքերը, իսկ ես դրանից մի քանիս կնշեմ, ու նայեք թե որ լրատվամիջոցներն են իրենց հերքումներում ավելի շատ հայտնվում, կտեսնեք, որ կա կոնկրետ տենդենց, ասենք, չգիտեմ, լրատվամիջոցներ կան Ամերիկայի օրինակով, էլի Fox News-ը օրինակ շատ ակեղծ տեղեկություններ տալիս եւ ամերիկյան ֆակտ-չեքերների մեծամասնությունը նստած անընդհատ Fox News-ին ապատեղեկատվության հերքում է անում, որը որ
ցուցադրելis որ այս լրատվամիջոցը խմբագրական էթիկայի տեսանկյունից ապատեղեկատվություն նորմա է համարում։ Կան լրատվամիջոցներ, որոնք էլի կարող են ապատեղեկատվություն տարածել ինչ-ինչ պատճառներով, բայց նախ իրենք հետո հերքում են տարածում, այդ լուրը հանում են։ Երկրորդ իրանց մոտ դա լինում է, չգիտեմ, տարին երկու անգամ եւ լինում է ոչ թե դիտավորել ապատեղեկատվություն, այլ այն, որ ասում է, այդ misinformation-ը, որը մարդու սխալի արդյունքում է, դամ բաթ փորակի լրատվության արդյունքում, ա ոչ թե խմբագրական քաղաքականության արդյունք է։ Ու որպեսի հասկանանք ձեր լրատվության աղբյուրը, արդյոք լավն է թե վատն է, պիտի հասկանանք այդ լրատվամիջոցը ում ա պատկանում։ Որովհետև Հայաստանը դրա ամենալավ օրինակն է, որտեղ Հայաստանը փոքր շուկա ունի ու ինքնուրույն լրատվամիջոց պահելը գրեթե անհնար է Հայաստանում, այսինքն հնարավոր չի, եթե խոսքը իհարկե հերոս պտտեսության մասին չի, որը ունի հանրապետական հերարքիակում եւ գովաստ ստանում, բայց այդ դեպքում էլի շատ դժվար է ինքնուրույն պահելը լրատվամիջոցին, սովորաբար քաղաքական ֆինանսավորումը կամ դրսի հիմնադրամների ֆինանսավորումը, օրինակ այն կազմակերպությունը, որտեղ ես աշխատում եմ, ֆինանսավորումը տրամադրում անկախ լրատվամիջոցներին, որպեսզի կարողանան անկախ լրատվամիջոցները օբյեկտիվ ճշմարտություն տրամադրել, որտեղ օբյեկտիվ ճշմարտությունը մեր առաջնահերթությունների մեջ է, բայց կան քաղաքական ուժեր, որոնց իրենց տպած ֆինանսավորումը տալիս են նաև կոնկրետ թեմաների վերաբերյալ ապատեղեկատվություն տարածելու համար։ Այսինքն, որպեսի հասկանաք այս լրատվամիջոցը ապատեղեկատվություն տարածելու աթա չէ, դուք պիտի իմանաք ում ա պատկանում այդ լրատվամիջոցը, օրինակ պիտի իմանաք, որ հայկական ժամանակը Նիկոլ Փաշինյանին է պատկանում, կենտրոն լրատվամիջոցը պատկանում ա բանին, Գագիկ Ծառուկյանին, երկիր մեծամտաշնակցականներին է պատկանում, այնտեղ բանը Արմենիա հերոսանգերությունը պատկանում ա բանին, Սերժ Սարգսյանի փեսային, կամ նախկին փեսային, ճիշտ ասած չգիտեմ այդ հատվածները, կներեք, եթե խառնում եմ մի բան, փեսանա թե նախկին փեսանա, բայց ինչևէ, պատկանումը Միշիկին Մինասյան, իսկ բանը նախկին Արարատ ներկայիս TV5 հեռուստաընկերությունը Ռոբերտ Քոչարյանին է պատկանում։ Այս պատկանելիությունները չի երևալու թղթի վրա գրված, որտեղ իրանցից եւ ոչ մեկ թափանցիկ տեղեկատվություն չի տրամադրում իրենց ֆինանսական միջոցների մասին, ի տարբերություն հասարակական կազմակերպությունների կողմից պահվող լրատվամիջոցներին, օրինակ նույն իմ նշած իրազեկ քաղաքացիների միավորման այդ բանը, FIPM-ը, որը ապատեղեկատվության բանով է զբաղվում, ինքը օրենքով պարտավոր է, որտեղ հասարակական կազմակերպությունը իրազեկ քաղաքացիների միավորում կամ մեդիանախաձեռնությունների կենտրոնը կամ ցանկացած այլ հասարակական կազմակերպություն օրենքով պարտավոր է դրամադրի, թե ով է իր որտեղից է գալիս իր ֆինանսավորումը, տարեկան բանը դրամադրում օրենքով էլի հաշվետվություն, լրատվամիջոցները դրա պարտավորությունը չունեն, հետեպաբար ձեր գիտելիքը թե ում ա պատկանում լրատվամիջոցը գալու է երկու աղբյուրից, մեկը խոսել մասնակիցների հետ, հարցնել այս ինչ լրատվամիջոցը ում ա պատկանում, այսինքն հանրային կարծիքի հիման վրա, սովորաբար այդ կարծիքը շատ ճիշտ է, որտեղ սա փոքր երկիր է, այստեղ հնարավոր չի էլի թաքուն պահել, թե որտեղից է գալիս լրատվամիջոցի ֆինանսավորումը, այդ կոչվում է մեր բանի մեդիա բառապաշարի մեջ, դա ասում ենք publicly perceived, այսինքն հանրային կարծիքի համաձայն, ըստ հանրային տեսակետի, ում ա պատկանում լրատվամիջոցը, եւ նաեւ իրանց լրատվության անալիզը, այսինքն եթե լրատվամիջոցը պարբերաբար ասում են, որ Գագիկ Ծառուկյանը բանա այդ ինչը Հայաստանի ամենալավ բարերարն է, դու 100% կարող ես իմանալ, որ այդ լրատվամիջոցը Գագիկ Ծառուկյանից մի քիչ փող է ստանում, չէ կարող իմանալ ինչքան է ստանում եւ երբեմն բանկային փոխանցումները նստում, բայց հաստատ գիտեք, որ բանը այդ տեղից գումար է գալիս։ Անկախ լրատվամիջոցը սովորաբար ինչ-որ մեկի բանով, PR-ով չի զբաղվում, եթե անգամ ինչ-որ գովազդային նյութ է գրում, տակը գրում է, որ օրինակ այս ինչ գովազդային նյութը տպվել է VivaCell Armenia-ի ֆինանսավորմամբ, կամ Beeline Armenia-ի ֆինանսավորմամբ, կամ X այլ բիզնեսի ֆինանսավորմամբ, այսինքն բան լավ լրատվամիջոցը հիմնականում ներքևում գրելու է, թե գովազդային, որ դա գովազդային նյութ է եւ որ դրա համար ինքը ինչ-որ տեղից ֆինանսավորում է ստացել։ Ու այս բովանդակության անալիզը շատ կարևոր է, որպեսզի դուք կարողանաք, օրինակ կարդալուց անընդհատ պիտի հարցնեք, բայց ինչի ասած գրած։ Եթե անկախ լրատվամիջոցը ինքը դա տարբեր քաղաքական ուժերի մասին շատ նեյտրալ տոնով ինչ-որ բաներ է ասելու, այսինքն նաև այդ էմոցիան պիտի տեսնեք, էլի կա թե չէ, բանը
նորմալ որակյալ լրատվությունը ձեզ որոշակի տեսակետ չի փոխանցում, ինքը ուղղակի պատասխանում է այս 5W-ների կանոնին, որը որ անգլերեն 5 բառից է, երբեմն նաև 6 են ասում, 6W-ներ, բայց անգլերենով այդ 5 հատ հարց կա, մեկը ով who անգլերենով, ինչ, what, երբ, when, որտեղ, where, եւ երբեմն ինչու, ինչու նիշ չի, որ իհարկե նշում են, բայց լրատվությունը փաստացի պիտի պատասխանի ով, ինչ, երբ, որտեղ ու ինչու արել դա, ինչ որ մի բան, օրինակ եթե ասում ա, որ բան, երեք ազգային ժողովում ես ինչ բանն ա տեղի ունեցել, ինքը պատասխանում ա ձեզ երբ, ինչ եւ որտեղ հարցերին, միգուցե ինչուն չի ասում, որովհետեւ միշտ չի, որ ինչուն ակտուալ է, էլի ասել երբեմն ինչուն դժվար է նշել, բայց գոնե առաջին 4-ը պիտի լինի, եթե չկա այդ ով ինչ որտեղ եւ ընդհանրապես չի ասում, թե ինչ որ բաներ բաց ա թողնում, չես կարող ստուգել արդյոք իրոք երեք կառավարության նիստի ժամանակ ինչ որ sense բան ա տեղի ունեցել թե չէ, կամ օրինակ ասում ա, չգիտեմ, բանը ինչ օրինակ բերեմ ձեզ, որ քաղաքական կոնտեքստ չունենա, կներեք, շատ եմ քաղաքական հարցեր քննարկում, ուղղակի այս թեմայի շրջանակներում անհնար է խոսել քաղաքականությունից, բայց օրինակ եթե ասում ենք, որ օրինակ կերտ լուրա, որ ասում է 3 Էդմոն Մարուկյանը Նիկոլ Փաշինյանին տեսավ եւ փողոցում եւ գրկախառնվեց, այստեղ չի ասում որ փողոցում, բանի, չգիտեմ, ինչի գրկախառնվեց, ընդհանրապես իմ համար անհասկանալի է, քանի որ իրենք իրար հետ ամբողջ օրը բան են Նիսան ուտում իրար եւ այլն, բայց մեկ էլ փողոցում գրկախառնվեց, էլի երբ որ դուք ձեզ այս հարցերը տալիս եք, քիչ թե շատ հասկանալի է դառնում, որ այս լուրը կեղծ է, այսինքն դուք անընդհատ ձեզ պետքա հարցնեք, թե ինչու այս լուրը չի ասում, օրինակ ով, կամ օրինակ ասում եմ, չգիտեմ, կառավարությունը ես ինչ անդամները բան են արել, Հայաստանի ես ինչ հատվածը վաճառել են, օրինակ այս շատ տարածված լուր է, էլի ով կառավարությունից, չգիտեմ, ում ա վաճառել, ինչու ա վաճառել, ոչ մի հարցի չի պատասխանում, ու ասած ապատեղեկատվության մեծամասնությունը, երբ որ դուք այս առանձին հարցերին ու կարող են նաև իդեպ պատասխանել, այլ միշտ չի, որ չի պատասխանում, եւ այս հարցերին, որ սկսում եք բանանել, այս հարցերը ձեզ տալ ինչ որ լուր կարդալուց, սկսում եք հասկանալ ինքը ճիշտ է, թե ապատեղեկատվությունն է, որտեղ իրական լուրը հիմնականում այս բոլոր հարցերին պատասխանելու դենց է պատասխանում, որ դուք կարողանաք ինֆորմացիա ստուգել, կեղծ լուրը նենց ա գրում դա, կարող է էլի այս հարցերը գրված լինի, բայց նենց ա գրում, որ դուք այդ ինֆորմացիան ոչ մի ձև չեք կարող ստուգել, դրա համար պետք է բարբերաբար, էլի եմ գիտեմ, որ շատ բարդ է սա, որովհետև բոլորը զբաղված ենք եւ հաճախ մենք ուղղակի տենց արագ կարդում անցնում ենք առաջ, բայց այս ձեր համար, ոնց ասեմ, եւ ոչ միայն ձեր համար, այլ նաեւ ձեր շրջակա միջավայրի համար այս հարցերին պատասխանել սովորել է, եւ այս հարցերը ձեզ բարբերաբար տալը կարևոր նշանակություն ունի մեր օրերում, հակառակ պարագայում ավելի լավա ոչ մի բան չկարդաք, քան թե կարդաք առանց անալիզ անելու, էլի, որովհետեւ եթե անալիզ չեք անում, շատ եք հակված ապատեղեկատվություն կարդալու, ու նաև ոմանք ավելացնում են ինչպես հարցը, որի մեջ էլի W կա եւ դարձում են 6W-ների կանոնը, բայց այս կախվածը նաև արդեն կոնտեքստից, ինչպես նաև ինչուի դեպքում, էլի երբեմն լրագրողը պարտավոր չի պատասխանել, թե ինչու է ինչ որ մեկը ինչ որ մի բան այսպես արել, ինքը իրականում պարտավոր է ձեզ տեղյակ պահել ով ինչ երբ որտեղ եւ ինչա տեղի ունեցել, էլի ընդհանրապես։ Մի հատ կարևոր բան էլ կա, իրական լրատվությունը, ու այս խոսքը դիմա լուրի մասին, խոսքը անալիտիկ կոնտենտի մասին չի, ինչ որ չգիտեմ, վիդեո ռեպորտաժի կամ ֆոտո ռեպորտաժի մասին չի, հենց լրատվության մասին է, մաքուր լրատվություն, որը ձեզ տեղեկությունը հաղորդում ինչ որ դեպքի մասին, որը ինչ որտեղ ինչ որ պահի տեղի է ունեցել, այդ լուրերը մեծամասամբ ձանձրալի են, այսինքն իրենք ոնց որ էմոցիոնալ բան չան, ալիք չեն պարունակում իրանց մեջ, ձեզ էմոցիա չեն տալիս, իրանք ուղղակի բացարձակ տեղեկություն են տալիս, որը սովորաբար ունի փաստեր, հաճախ հղումներ է պարունակում, եթե ինչ-որ բան է, որը այլ աղբյուրից է վերցված հղումներ է, ընդ որում ցանկալի է, եթե ինչ-որ հղումի վրա այդ նյութը կառուցված լրատվական, մտնեք նաև այդ հղումներ նայեք, որովհետև հաճախ մենք ինչ-որ լուրեր ենք կարդում, որ չենք մտնում հղումը նայում, երբեմն լինում է նաև, որ լավ լրատվամիջոցը ինչ-որ չգիտեմ, վերլուծական մեծական չէ, ինչ որ բանա տպում, օրինակ ինչ որ report-ի մասին բանա տպում, նույն իմ կոլեգաներն էլ երբեմն սխալ են անում, օրինակ դրսից, որովհետև հայկական կոնտեքստը չգիտեն,
օրինակ բան գելափի մասին բոլորը միգուցե գիտեք Հայաստանում կա գործունեության այդ գելափ հարցումների հայկական կազմակերպությունը որը համաշխարհային հայտնի գելափի հետ ոչ մի կապ չունի գոյություն ունի երկու հատ գելափ կազմակերպություն Հայաստանի դուրս միջազգային որոնցից մեկը սոցիալական հարցումներ անող հայտնի կազմակերպությունը որը որ հարգի է եւ ունի կոնկրետ մեթոդաբանություն եւ այլն ինքն իր անունը հարգում է եւ կա մի հատ գելափ ինտերնեշնալ թե ինչ չգիտեմ ինչ որ sense մի բան որը սրա հետ առնչություն չունի հիմնվել է այդ անունը օգտագործելու համար նաեւ երեւ ինչ որտեղ իրանք իրար հետ պաստանա անման կռիվան անում ու այդ գելափը բան չունի այդպեսի հեղինակություն չունի որպես տահելի է ինքը հայկական գելափը այս գելափի հետ այդ երկրորդի հետ է առնչվում այսինքն դրա լիցենզիան ունի որպեսի Հայաստանում աշխատի հետևաբար ես որ գելափի հարցում եմ ստանում ես իրեն միշտ հերահավատորեն եմ նայում վստահել որովհետև ինքը տենց նույն հաջողությամբ կարող եմ ես էլ հարցում անել ինչ որ մեթոդաբանություն չունեմ միջազգային հեղինակություն բարելող հարցումների կազմակերպության համար չեմ աշխատում եւ այլն ու դա ինքն բացարձակապես ինքն որոշումն է ինչ մեթոդաբանություն եմ օգտագործում եւ ոնց եմ անում դրա զուգահեռ օրինակ ներատվամիջոցը տպում է հղում է տալիս այդ Gallup International-ին ասում է Gallup International-ի հարցման եւ չի նշում այդ Gallup International-ի հարցման ոչ մեթոդաբանությունը ոչ ինչի այնքան այդ հարցումը ընդհանրապես արել, բանի, ուզում եմ ասեմ, ոչ մի բան անալիզ չկա, ոչ մի տեղեկություն չկա այդ գելափի էության մասին։ Ես օրինակ եթե որպես լրագրող ինչ որ բան գրեմ գելափի մասին, տակը գրելու եմ, որ այդ Gallup International-ը կապ չունի միջազգային գելափի հետ, որպեսզի կարդացողը հասկանա, որ սա կարող է բան լինի, ապատեղեկատվություն լինի, էլ ես այս հարցումը օրինակ կարող է եւ ճիշտ լինի, բայց կարող է եւ ապատեղեկատվություն լինի, որովհետեւ կապ չունի իրական գելափի հետ։ Բայց այս ամեն ինչը մեր ներքին կոնտեքստն է, որ հաճախ եվրոպացիները, օրինակ, որոնք կարդում են Հայաստանի մասին լուրեր, չգիտեմ։ Եվ իրանց դա բանի մեջ է մանիպուլացիոն դաշտը տանում մի քիչ ավելի, էլի։ Այս պետք է հստակ հասկանալի լինի, թե հղումները ուրենց ես տանում։ Մի քիչ բարդ է այս ամեն ինչը ես հասկանում եմ եւ ժամանակա պահանջում, բայց ցանկալի է որ փորձեք հասկանալ, եթե ինչ-որ զեկույց է, այս զեկույցը տպող կազմակերպությունը ով է, ինչ արժե համակարգ ունի, որտեղից է ֆինանսավորում ստանում օրինակ։ Որտեղ պետք է շատ կարևոր էլի, այդ ֆինանսական նախտունները հստակ հիմնականում բացատրում են ով ինչը ո՞նց։ Հետո բանից արդեն ça նշել ենք, որ իրական լուրը հաստատեպա սենսացիոն լինում, ինչի որովհետեւ ծանրալիա, ինչի որովհետեւ էմոցիաների եւ վնասների վրա չի խաղում։ Կարող է սենսացիոն լինել։ Դրա համար եմ գրել հաստատեպա սենսացիոն, որտեղ երբեմն լինում են այո սենսացիոն լուրերը, երբեմն չգիտեմ, լինում են երկրաշարժեր, լինում են տարբեր տեսակի հանցագործներ եւ այլն։ Բայց այդ իրական լուրը նույնիսկ եթե հանցագործության մասին է, ինքը դա գրելու է լավ ներածումիչոցը դա գրելու է բավական ծանրալի լեզվով։ Օրինակ գիտեմ, տեղի անցել հանցագործությունը, կասկածել է ինչը բան ձերբակալված է, տեղի անում է ընդհանուր բան հետաքննություն։ Մինչդեռ ոչ լավ լրատվամիջոցը գրելու է բանի երրորդ մասի գագոն, երեք գիշերը ջղայնացած լինելով դանակահարել է իր անկերոջը, բա ու ասել ինչ որ sense շատ բան էմոցիոնալ եւ ոչ իրավաբանորեն ոչ ընդունելի լեզվական բառապաշար օգտագործելու, որը կարող է նաեւ ապատեղեկատվություն տարեր պարունակի, օրինակ, չգիտեմ, գագոն հաստատ չի ողջանացած եղել, էլի գուցե, չգիտեմ, պատահական ընկերոջ ընկերը մտել է այդ պատահական ոդկա սոթատոբել եւ ընկել է դանակի վրա, էլի այնտեղ անեկդոտ կա, որ դրամարթուն դատում են դատարանում ասում են ինչի ես կնոջից 17 անգամ դանակահարել ասում են դե հատուկ չեմ արել մտավ սենյակ սայթակետ ու տենց ընկավ դանակի վրա իտակ սիմնաց ծրած տենց 17 անգամ ընկել է դանակի վրա էլի ուզում եմ ասել էս բաները այն լեզուն փորով գրում է իրական վստահելի լրատվամիջոցը հաճախ ծանրալի է հաճախ չէ տենց 90% ծանրալի է որովհետև իր խնդիրը ձեզ բան չտալը չի, զբաղեցնելը չի, իր խնդիրը ձեզ ինֆորմացիա տալն է, ինքը բան չի անում, քլիքեր չի հավաքում, այդ entertainment click-ա կոչվում, որ ձեզ
կանայ մեդիա թեյմենթ տերմինը, որը որ նշանակում entertainment-ը երևի գիտեք նշանակում է զբաղմունք, այնց հաճելի զբաղմունք անգլերենով, մեդիա թեյմենթը դա նա երբ որ ձեզ լրատվական կոնտենտով են զբաղացնում ու Հայաստանում լրատվամիջոցների մեծ մասը ձեզ մեդիա թեյմենթ է տալիս, տեղեկություն չի տալիս։ Իրական բան լավ լրագրության եւ լրատվության հատկապես ֆունկցիան ձեզ զբաղեցնելը չի, ձեզ ինֆորմացիա տալնա։ Ձեզ հետաքրքիր ինչ-որ չգիտեմ, սենսացիոն բան, էմոցիոնալ կոնտենտի շնորհիվ ստիպելը չի, որ դու կլիկ անեք այդ լինքին, որը ձեր Facebook-ի news feed-ում է հայտնվել։ Ինքը ձեզ ուղղակի պիտի ինֆորմացիա տա, ինչու, ով, ոնց, որտեղ հարցերին, այսինքն ոչ թե պիտի ձեզ սպաղացնի, այլ պիտի ձեզ ընդհանրապես ուղղակի ինֆորմացիա տա ինչ-որ երևույթների մասին, որոնք տեղի են ունեցել ինչ-որ տեղ։ Իրական լուրը սովորաբար տվյալներ է պարունակում, այսինքն հստակ ասելու է, չգիտեմ, որտեղ, ոնց, եթե ինչ-որ հարցման մասին այլի նշելու այդ հարցմանը քանի հոգի է մասնակցել, ինչ մեթոդաբանությամբ է տեղ ունեցել եւ այլն եւ այլն։ Օրինակ, եթե ես լավ լրագրող եմ եւ CRRC-ի Կովկասյան բարոմետր հետազոտության տարեկան բանի մասին եմ գրում, իրանք ամեն տարի այդ հետազոտությունն անում, դրա մասին ինֆորմացիա են տարածում, 2000 քանի հոգի է մինիմում Հայաստանում, եթե ճիշտ եմ հիշում, որը Հայաստանի համար, օրինակ, եթե 3 միլիոն բնակչություն ունես, պիտի գոնե 2000-ին հարցում անես, որպեսզի հարցումդ վստահելի լինի։ Գնայք, եթե խառնում եմ, ես սոցիոլոգ չեմ, բայց այնտեղ ինչ-որ բան կա, էլի բնակչության գոնե 1%-ին, դոլ ինչքան պիտի հարցում անես, գնայք 3000 ուրեմն, երևի էլի մոտավորապես այնտեղ ինչ-որ մի տիպ է, պիտի 1%-ին հարցում անես, որ սոցիոլոգական հարցումը ճիշտ լինի։ Բայց ես եթե օրինակ դրա մասին դուր գրելու լինեմ, պիտի գրեմ ինչ մեթոդաբանությամբ այդ հարցումը արվել, որպեսզի կարդացողի համար վստահելի լինի այդ հարցումը։ Ու այդ իրական լուրի պարունակած տվյալները հաճախ ցանցրալի են, ոչ մեկի հետաքրքիր չի կարդալ, թե հարցումը ինչ մեթոդաբանությամբ արվել, բանը էլի տենց բացարձակապես, բացի սոցիոլոգներից ոչ մեկի դա չի հետաքրքրում, բայց լրատվամիջոցը կամ այդ զեկույցը հրապարակողը, եթե դու լինկ ես դրել, գնում ես այդ լինկով, երևում է այդ մեթոդաբանությունը, օրինակ, միգուցե դա անցնելի է, բայց գոնե ինչ-որ ձևով պետք է նշվի, ով է արել այդ հարցումը, էլի չես կարա պրոստը գրես հարցման համաձայն, որը շատ տարածված բան է, օրինակ, հարցման համաձայն 365 հոգի 3 բան է արել, գրիպը վարակվել է, ինչ հարցում, ով արել այդ հարցումը, որտեղ արել այդ հարցումը, ովքեր են մասնակցել այդ հարցմանը, ինչ նպատակով է արվել այդ հարցում, ոչ մի հարցի չի պատասխանում եւ ընդհանրապես ինչ հարցում, էլի այդ տվյալները շատ կարեւոր են։ Եվս մի հատ կարևոր բան կա, որ հաճախ ապատեղեկատվության մեջ հանդիպում, այդ վերցնել մարդու խոսքը կտրել կոնտեքստից ու ներկայացնել աղավաղված։ Ես էլ պիտի հաշվի առնեք, որ հաճախ այդ սենսացիոն լուրերը, որ օй, ես ինչ բան է ասած եւ այլն, գնում ես մտնում ես այդ իրական աղբյուրը, որտեղ այդ մարդու ասած սախ բարբերությունը կամենակ վերջին տողը չի, ու հասկանում ես, որ այդ լրատվամիջոցը բռնելա պրոստե իրան ինչ ծերա տալիս, վերցրել, հանելա, կտրելա եւ դրելա դա որպես սենսացիոն լուր, երբ որ այդ մարդը բացարձակապես այլ բաներ ասում։ Ուս ապապախված հայտարարության հեղինակի խոսքը ներկայացնելը եւս շատ տարածված ապատեղեկատվության տակտիկա է։ Ու մի հատ կարևոր բան էլ կա, որ ապատեղեկատվությունը եւ իրական լրատվությունը իրարից տարանջատում է, ու ելի եմ կրկնում, լրատվությունը ոչ թե անալիտիկ կոնտենտին, որտեղ անալիտիկ բաները, հոդվածները կարող են ենթադրություններ անել ինչ-որ բաների մասին, բայց եթե խոսքը դնում ես լրատվության մասին, այսինքն ինֆորմացիա հաղորդելու ինչ-որ իրավիճակի եւ իրադրության մասին, այդ դեպքում ենթադրություններ չեն լինում։ Այսինքն լրատվությունը չի կարա ենթադրություն անի ինչ-որ մի բանի մասին, պիտի հստակ իմանա այդ ինչ-որ մի բանը եղել է, թե չի եղել, էլի չի կարա 2032 թվականի մասին ենթադրություն անի։ Երբ որ ենթադրություններ են ձեզ հրամցնում լրատվության հետ համատեղ, ընդառում եթե նույնիսկ անալիտիկ հոդված է, ենթադրությունը հիմնավորված է լինելու, այսինքն ինչ-որ բանի մասնակետը ձեզ տվյալներով ասելու, օրինակ եթե նայենք բանի տնտեսական աճի թեմայով, եթե ինքը ինչ-որ ձևով հիմնավորելու, օրինակ բանի տնտեսական անկումը, նախորդ տարվա տնտեսական աճը, բյուջեի թիվը, բանի պետության կողմից արած ինչ-որ գործողություններ, որոնք նպատակ են կրում բանանել տնտեսական աճը խթանել կամ չարած գործողություններ եւ այլն, միգուցե նույնիսկ համեմատի ինչ-որ ուրիշ մի հատ երկրի համանման փորձի հետ, ինքը վերցնելու է այս ամեն ինչի իրար գումարի նոր ենթադրություն անի, այսինքն հաշվի ասելու է, հաշվի առնելով այսինչ ցուցանիշները, միգուցե Հայաստանը օրինակ
եկող տարի ոչ թե միգուցե ասելու եկող տարի Հայաստան տնտեսականաճը ըստ ամենայնի ամփանա լինելու, ավելի քիչ է լինելու, քան այս տարի կամ ավելի շատ է լինելու, քան այս տարի։ Այսինքն բանի նույնիսկ անալիտիկ հոդվածի մեջ ենթադրությունը սովորաբար հիմնավորված ենթադրությունն է, որը ենթադրում է ինչ որ փաստեր անալիզանել, իրար կցել եւ գալ որոշակի եզրահանգման, ոչ թե օթում ենթադրություն անել։ Օթում ենթադրություն անելը այդ մոտավորապես հենց հա բանը։ Եթե չգիտեմ Հայաստանում օրինակ ժողովրդավարություն լինի, Հայաստանը կյանքում բան չի անելու, հզոր պետություն չի դառնալ, օրինակ այս կարգի ենթադրությունները ես օրը մեջ կարդում եմ մեր լրատվամիջոցներում, մի քիչ ուրիշ բառապաշարով ակնվել, բայց գրված է պարբերաբար, էլի ով է ասել այդ ենթադրությունները, ուզում եմ ասել այդ ենթադրությունը որևէ կերպ հիմնավորված չի, որևէ այլ երկրի փորձի հղում չի անում, որևէ կերպ ինչ որ տվյալներ չի ներկայացնում, բան չի անում, հիմնավորված է բացարձակապես ինչ որ ենթադրության վրա, որից ես կարող եմ օրերով անել, դա չի տարբերվում որևէ գառասկոպից, էլի գառասկոպն էլ մոտավորապես նույն կարգի ինֆորմացիա տալիս ձեզ ձեր օրվա պոտենցիալ ցալ բանի երևույթների մասին, էլի պիտի ուղղակի երբ որ որոշակի փորձ ես ձեռքբերում այդ հարցերը տալ քեզ եւ նաեւ ստուգել աղբյուրի պատկանելիությունը, հասկանալ ինքը արդյոք շատ ապատեղեկատվություն տալիս թե չէ, սկսում ես սովորել նաեւ հասկանալ գառասկոպ ես կարդում, թե իրական լրացկություն ես կարդում, էլի ձեր բանը միակ տարբերակը գառասկոպը եւ իրական լրացկությունը տարբերակելու ձեր քննադատական եւ կամ քննական այդ տերմինի շուրջ հայերը մենք բոլորս երկար բան ենք անում, քննարկումներ ենք անում, քննական կամ քննադատական այդ մտածելակերպի շնորհիվ եք միայն կարողանալ տարբերակել, այլ տարբերակ չկա։ Հիմա միևնույն մի քանի կետ եմ ասեմ, բանը կեղծ լուրերը հիմնական վերնակրից հետո բացառապես պնդումներ են անում, ոչ մի հղում չեն տալիս սկզբնախ բյուրին, օրինակ կարող է բանանի պնդի, որ այսինչ բանը, այսինչ ձևի է, առանց ոչ մի տվյալ չի ներկայացնում, ոչ մի աղբյուրի հղում չի անում, ոչ մի մասնագետից չի բանանում, ինֆորմացիա չի վերցնում եւ այլն, կամ վերցնում ինչ որ մասնագետից, որ երեք օրինակ բաներ ինտերվյու էր տվել բիոլոգիայի մասին, այսօր ինտերվյու տվել ֆիզիկայի մասին, վաղը բանի մասին է տալու ինտերվյու, կենդանաբանական այգում տեղի ունեցած կլիմայական փոփոխությունների մասին, ուզում եմ ասել ինչ որ մարդիկ կան, որոնք ամեն հարցի վերաբերել ինչ որ տեսակետ են հայտնում, դա էլ է էլի մի քիչ բան նշանակում է, որտեղ հնարավոր չէ էլի ոչ մի մարդ չի կարա ֆիզիկայի եւ բանի քաղաքականության մասին համաչափ գիտելիքներ ունենա, եթե ֆիզիկայի ոլորտում է աշխատում, բայց ասենք գալիս է քաղաքականությունից խոսալու։ Եթե նկատել եք Հայաստանում հաճախ է լինում, որ միջազգային հարաբերությունների մասին կամ քաղաքականության մասին կանչում են խոսալու ինչ-որ մարդկանց, որոնք բացարձակապես այդ սֆերայից գիտելիք չունեն, այդ ոլորտում չեն աշխատում։ Այդ բանը, դա դիլետանտ էքսպերտների դարաշրջան է, էլի մեր մոտ պիտի նաև հասկանաք ում կարծիքն է ներկայացվում, որտեղ եթե ինչ-որ մարդու կարծիքի մասին է բացարձակապես լուրը, ու դուք չեք ճշտում այդ մարդը ով է, կարող եք ենթադրել, որ այդ մարդը իրոք ճշմարտությունն է ասում, բայց հաճախ այդ մարդը զրոյական գիտելիք ունի այդ սֆերայի մասին, օրինակ չգիտեմ, ես ունեմ բան 7 տարվա կրթություն միջազգային հարաբերությունների եւ արտաքին քաղաքականության մասին, ու հետեւաբար իմ համար շատ տարօրինակ է, երբ որ մարդիկ գալիս են, նստում են օթից, սկսում են միջազգային հարաբերություններ քննարկել, որովհետեւ դա նշանակում է, այս մարդը բան չունի, գիտական բան չունի, background գիտական գիտելիք չունի եւ բացառապես հիմնվում է իր անձնական պնդումների եւ անձնական կարծիքի վրա, էլի պիտի հասկանաք, այս մարդը այսինչ ոլորտում մասնագետ է թե չէ, էլի բաները եւս մի տարբերակ կա, օրինակ ու այս ընդվորում չեմ ասում որ սատիրայի մասին, որտեւ կա սատիրայի ժանր, որի մասին որ պարզ է, որ սատիրայի ժանրը, օրինակ չգիտեմ քաղաքական բաների, երգիծանքի եւ նկարների տեսքով եւ գրավոր տեսքով քաղաքական երգիծանքը եւս ժանրալ լրագրության մեջ եւ ինքնությունելի է, բայց եթե լրատվությունը կատակներ անում, ինչ որ ձեռառնող հայտարարություններ անում, մարդուն ինչ որ բան է անվանում, օրինակ չգիտեմ, ասում է սորոսական հողատու, այսինչ են, այսինչը, որը այդպես բան է, ձեռառնող ինտոնացիայով ինչ որ մարդու մասին մարդուն էպիտետներ է տալիս, իսկ զբանը իրան բնորոշելով որ ինչ որ կերպով, այդ հաստատ ապատեղեկատվությունն է կամ պրոպագանդա է, էլի այլ տարբերակ չկա, կամ սերտի առապ, հա,
երրորդ տարբերակ սև PR-ը ինչ որ մեկի անձի մասին, որը սովորաբար էլի բան է, էլի դիզինֆորմացիա մարդու մասին։ Այս եթե նկատեք, շատ է լինում վերջին շրջանում այդ հողատու տերմինը, օրինակ կիրառվում է աչուզախ բոլորի մասին տարբեր լրատվամիջոցներում։ Ոչ մի իրան հարգող լրատվամիջոց իր բառապաշարի մեջ դա չի դնելու, որովհետև այդ տենց կոնկրետ բան է, էլի նեգատիվ ինտոնացիա պարունակող բնորոշում է, որը էմոցիոնալ մեսիջ է պարունակում իր մեջ, հիմնարար փաստեր չունի ու տենց շատ բան է, էլի վիրավորական է նաև։ Այս պիտի հաշվի առնենք, որ այդ կատակներ անող, ձեր առնող, վիրավորող և այլն բաներում են, էլի ձեզ խաբում են։ Մի հատ կարևոր բան կա, որ միշտ մոռանում ենք, այդ հին լուրը որպես նոր նորություն ներկայացնելն է, որը կարա ընդհանրապես կոնտեքստից դուրս լինի, ու այդ օրինակ ինչ-որ մեկի հայտարարությունը, որը արվել է 2001 թվականին, բռնել վերել և ներկայացնել հիմա։ Օրինակ, եթե ես վերցնեմ և տարածեմ 2009 թվականին Սերժ Սարգսյանի ասացները Թուրքիայի մասին այսօր, կստացվի, որ Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության դավանում շահերի դեմ աշխատում։ Եթե ես վերցնեմ այդ իր ֆուտբոլային դիպլոմատիայի ընթացքում ասած ինչ-որ հայտարարություններ Թուրքիայի մասին ու տարածեմ 2021 թվականին, այդ նշանակում է ես բան եմ անում, ապատեղեկատվությունն եմ տարածում, որտեղ ժամանակային ապատեղեկատվությունն գոյություն ունի, էլի ինչ-որ ճշմարտություն, որ ճիշտ է 2001 թվականին, կարա սուտ լինի 2020 թվականին, այսինքն մարդը կարող է իր տեսակետը փոխել, կարող է իր վիճակն փոխել, կարող է ինչ-որ բան նկատի ունեմ, պետք չի, էլի այդ էլ այա կոնտեքստ, կոնտեքստից կտրել ընդհանրապես չի կարելի ոչ մի հայտարարություն։ Ու էլի այս կոնտեքստից կտրված ուղղակի խոսքի մեջբերումներն են էլի սուտ, որովհետև իրանք ևս կոնկրետ իրավիճակում են գոյություն ունեցել, այս հարցին են պատասխանում։ Երբ, որովհետև եթե երբի պրինցիպը խախտում ես, ինքը արդեն դառնում է ապատեղեկատվություն, այսինքն եթե ես վերցնում եմ 2008 թվականին ասված ինչ-որ մի բան Սերժ Սարգսյանի կամ Նիկոլ Փաշինյանի կամ չգիտեմ Գագոյի և վերում եմ իրան ներկայացնում որպես բացարձակ ճշմարտություն 2021 թվականին, ուրեմն ես ինչ-որ քաղաքական շահ եմ հետապնդում և ինչ-որ ապատեղեկատվություն եմ տարածում, այս կամ սերտ PR-ը մնում այդ մարդու դեմ։ Հիմա մի քանի ռեսուրս ասեմ ձեզ ապատեղեկատվությունը ստուգելու, նաև մի քիչ գիտելիք հավաքելու լրատվամիջոցների մասին։ Այն մեր լրագրողները, թողինդներ են, մի քիչ ձեր համար միգուցե այսօր տանց կրկնություններ են ամեն ինչի, ինչ որ դու գիտեք, բայց այս բաները մեդիա ԵՄ, ՖԻՏ ԵՄ և ինֆոքոմ ԵՄ կարևոր գործիքներ են այն մարդկանց համար, ովքեր որ առօրյա կյանքում լրագրությամբ չեն զբաղվում և իրանց պետք է որոշակի գիտելիք ձեռք բերել։ Մեդիա ԵՄ անումը հեսա ձեզ ցույց կտամ, մեդիա ԵՄ անումը բան երկու շաբաթը մեկ վերլուծությունն է, օրինակ մարտի 1-ից 15-ի կեղծ ու հերկված լուրերը, և եթե տեսնեք, ինքը այստեղ ոչ միայն հերքում է, այլ նաև խաղ է տալիս, որը շատ ինտերակտիվ և հետաքրքիր է, օրինակ ասում է Star News-ի հեռուստամեկնաբան Աբրահամ Գասպարյանի, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ասել է Հայաստանի պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածությունն է։ Հիմա ինքը ձեզ տարբերակներ է տալիս, որ մամուլում դա փաստող հրապարակումներ կան, այս խոսքերը նախկինում են նրան վերագրվել, ու ինչ-որ մեկնումեկը կարող եք ընտրել, ես ձեզ որն է սրանցից ճիշտ։ Ես տեղա էլի, Աբրահամ Գասպարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը պնդում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ասել է Հայաստանի պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածությունը, ունեք երկու տարբերակ, մամուլում դա փաստող հրապարակումներ կան, այս խոսքերը նախկինումել են նրան վերագրվել։ Այս խոսքերը նախկինումել են վերագրվել։ Սեղմում եք, այստեղ ինքը բերում է պատասխանը Լևոն Տեր-Պետրոսյանին այս մեջ։ Անկեղծ Աննա ջան, իմ մոտ այդ սլայդը ցույց չի տալիս։ Բայ ձեր մոտ չի բերում էկրանը։ Իմ մոտ էլ չի ցույց տալիս։ Բայ կներեք, ես էլ բան եմ, ցույց եմ տալիս իմ բրաուզերը և կարծում եմ, որ ինքը պիտի ցույց տա, ես կներեք, ես էլ մի հատ փոխեմ, ես էլ մեղավոր, ես էլ ձեզ էլի եմ բրաուզերս ցույց տվել, բա չգիտեի, որ չի լինում, կներեք, բանի իմ տեխնիկական, տեխնոլոգիական բանն է։ Այդպես լինում է, երևի պարզապես ուշադիր չենք եղել։ Հա, կներեք, բանի չգիտեի, որ ցույց չի տալիս, հեսա փոխեցի, փաստորեն իրան պետք է փոխել։ Ես տեսնում եք հիմա, եղավ։
Հիմա երկրորդ բանը, օրինակ, հարցնում է Արցախի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչը պնդում է ականազարծող հալո տրաստը Թուրքիային է փոխանցել Արցախի ականապատված տարածքների քարտեզը, դրա համար էլ նրանք 44 օրյա պատերազմի ընթացքում այդ հատվածներով հաջող անցել են։ Հիմա SSS բանը, պաշտոնյա է ասում, ուրեմն մի բան գիտի, թե Հայաստանում լրտեսների որս է սկսվել։ Տարբերակներ չկան։ Սեղմում եմ Հայաստանում լրտեսների որս է սկսվել, որովհետև եթե կանաչայից ճիշտ է, որովհետև իրականում հալո տրաստ, նախ սկսենք նրանից, որ այդ Հադրութի, Շուշիի եւ այլնի հատվածները ակնապատված չեն, այսինքն այդ տարածքներում արտեր են եղել եւ այլն եւ այլն, այն հատվածներով, որով ադրբեջանական բանակը մի քանի շաբաթ շարունակ առաջ է շարժվել, այդ տարածքները ակնապատված չեն եղել, ինչը լոգիկայի մեջ տեղավորվում, այսինքն պարզավոր այն հատվածները, որտեղ մարդիկ էին ապրում, հնարավոր չի ականապատված լինեն, հետևաբար հալո տրաստը չի կարա դրանց ականապատվածության քարտեզը ունենա, միգուցե ինչ-որ քարտեզներ փոխանակվել են, բայց այդ քարտեզների դեպ բաց ինֆորմացիան, որը հալո տրաստի գրասենյակի պատին գծրած է, եւ ցանկացած Ղարաբաղում եղած մարդ կամ անձնավորություն, որ մտնում էր այդտեղ, կարող էր դա նկարել, ընդ որում այդ հալո տրաստի բաները ականների քարտեզը, այդ այն հատվածներն է, որոնք Հայաստանը ապա ական, ոչ թե ապա ականացնում էր, այլ ականազերծում էր, կներեք, նորամուծություններ եմ անում տերմինաբանական, ինչը նշանակում է, որ Հայաստանի համար դա, Ղարաբաղի համար դա բան չուներ, չան, Արցախի անվտանգության տեսանկյունից նշանակություն չուներ, եթե ականազերծում էր, էլի այդ հատվածը Հայաստանը հայկական կողմը 72 հատ սխալ տերմինը օգտագործեցի կոնֆլիկտի տեսանկյունից, ինձ կներեք։ Եվ բայց ասեմ, որ կներեք մի բան ավելացնեմ, որ ախում հիմա հանրությունը այնպես է տրամադրված, որ այդ լուրը իրականում ճիշտ լուր է, էլի։ Որովհետև Արցախում բանը, բնակչությունը հիմա իսկապես շատ ավելի շատ է ենթարկվում ապատեղեկատվության արշավների, ու նաև Հայաստանում էլ հայկական մեդիադաշտը այս պահին տանց բան է, լրտեսների, դավաճանների եւ այլնի որսով է զբաղված, ու բազմաթիվ մարդկանց եւ բազմաթիվ կազմակերպությունների դեմ ինչ-որ մեղադրանքներ են ներկայացվում, որոնք իրականության հետ ոչ մի ախորժ չունեն, որոնք հիմնվում են բացառապես այդ էլի այդ վախի եւ այլնի մտնոլորտի վրա, ընդ որում հատկապես շատ է բանը քարոշցությունը ինչ-որ արևմտյան կազմակերպությունների կամ բան արևմտյան կազմակերպությունների համար աշխատող մարդկանց եւ այլնի դեմ, ու իրենց մեղադրում են ինչ-որ բաներում, որոնց իրենք պարզապես դոստոպ չունեն։ Հնարավոր չի էլի ինչ-որ բան անել, որին դու դոստոպ չունես, ասենք պետական ֆունկցիան հնարավոր չի ունենա հասարակությունը իրականացնի, որում անդամ մեղադրում են հասարակությանը, եթե դու դոստոպ չունես այդ ինֆորմացիային, դու այդ ինֆորմացիան պարզապես չես կարա բան անես, հրապարակես, այն հատվածները, որոնք անվտանգության համար բան ունեն, կարևորություն ունեն, հայկական կողմը, այսինքն բանը, պաշտպանության բանակը չի տրամադրելու ոչ հալո տրաստին, ոչ բանին, ՄԱԿ-ին, ոչ էլ որևէ մեկին, որտեղ
դա անվտանգության համար նախատեսված հատված է, որը պետական գաղտնիքի տակ պաշտպանության տակ է գտնվում։ Եթե հալոտրաստը բանա ունեցել այդ ականապատված հատվածներին, որոնք անվտանգության տեսանկյունից կարևոր նշանակություն ունեն, այդ ինֆորմացիային դոստումը ունեցել, դա արդեն հալոտրաստի պրոբլեմը չի, դա արդեն պաշտպանության բանակի խնդիրն է, որ հալոտրաստին այդ ինֆորմացիան տվել է, բայց այդ գոյություն չունի, էլի, խնդրում եմ այս խոսքս բան չանեք, որտեղ էլ է ապատեղեկատվություն եմ տարածում, ապացուցելի չի, էլի, որ ընդհանրապես այդպիսի բան քարտեզ տրամադրվել է հալոտրաստին։ Իսկ մեդիա ԵՄ-ը որ ընկողմից է ֆինանսավորում։ Մեդիա ԵՄ-ը դիվերսիֆիկացված ֆինանսավորում ունի բազմաթիվ բաներից, միջազգային կազմակերպություններից, որոնք հիմնականում տենց արևմտյան են, եւ այդ դիվերսիֆիկացվածը ինչի եմ նշում, որովհետև դիվերսիֆիկացված ֆինանսավորումը շատ կարևոր է, նույնիսկ եթե դու արևմտյան ֆինանսավորման մեջ գործում, օրինակ եթե դու ունես ֆինանսավորում միայն եւ միայն X բանի կողմից, ես ասում, ես նշեցի սկզբանը, ես աշխատում եմ Եվրոպական ժողովրդավարացման հիմնադրամի համար, մենք տալիս ենք ֆինանսավորում ժողովրդավարական արժեքներ ունեցող կազմակերպությունների, այսինքն այն լրատվամիջոցները, որոնց մենք ֆինանսավորում ենք, մենք չենք գնում իրենց ասում, այս ինչ բանը գրում եք, թե գրեք կամ չգիտեմ, մի գրեք, եթե իրանց գրած ինչ-որ բանը տեղավորվում է մարդու իրավունքների և ժողովրդավարության շրջանակում, եթե ապատեղեկատվություն անի կամ օրինակ ասի բոլոր եզդիներին պետք է վառել, ինչը լինում օրինակ կամ բոլոր եզդիները Հայաստանի թշնամի են կամ ինչ-որ սենց ինչ բաներ, ռասիստական ապելության խոսք, մարդու իրավունքների խախտում եւ այլն, եթե այսպիսի բաներ հրապարակեն, խնդիրը առաջանում մեր համար, բայց ընդհանուր առմամբ ոչ մի իրան հարգող լրատվամիջոց այդպես այդպիսի բաներ չի հրապարակում, հետևաբար նորմալ լրատվամիջոցների խմբագրական անկախությանը որևէ կերպ ոչ մի միջազգային իրան հարգող դոնոր չի միջամտում, բայց ցանկացած դոնոր ունի իր առաջնայնությունները, օրինակ մեր համար դա ժողովրդավարացման առաջխաղացումն է Հայաստանում, դոնոր բա իր համար, օրինակ եթե խոսքը գնման ինչ-որ դեսպանատան մասին, օրինակ Լիտվայի կամ Լեհաստանի դեսպանատան տրված ֆինանսավորումը, ելի ինչ-որ ձև իր արտաքին քաղաքական շահերի շրջանակում է տեղավորվում, օրինակ Լիտվային կամ Լեհաստանին միգուցե պետք է, որ Հայաստանում հրապարակումներ լինեն հայ-լիտվական հարաբերությունների մասին, ինքը դրա համար է ֆինանսավորում տալու, ելի պիտի հասկանաք դիվերսիֆիկացված ֆինանսավորում ունի, թե չէ X լրատվամիջոցը, սովորաբար դիվերսիֆիկացված ֆինանսավորումը տալիս է անկախություն նաև, որովհետև դու ունես բազմաթիվ դոնորներ, ումից կարող ես ֆինանսավորում ստանալ եւ մի ուժից կախում չունես, եթե նույնիսկ այդ ուժը նորմալ բանա լրատվամիջոց է, նորմալ բանա դոնորա ու հետեւաբար ավելի շատ խմբագրական անկախություն ունես։ Մեդիա ԵՄ-ի դեպքում ինքը էլի բանա, մեդիա նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության լրատվամիջոցն է եւ իրանց ֆինանսական աղբյուրները բացարձակ թափանցիկություն ունեն, անհատների կողմից չի ֆինանսավորվում, Հայաստանում հիմնական պրոբլեմն անհատների եւ քաղաքական ակցիաների կողմից ֆինանսավորվող լրատվամիջոցները, որոնք կոնկրետ քաղաքական շահ են հետապնդում եւ ոչ թե ինչ-որ արժե համակարգ ունեն։ Դա էլ է կարևոր, էլի ձեր համար, որպեսզի իմանաք, արդյոք լրատվամիջոցը արժե համակարգային լրատվամիջոց է, թե ինչ-որ քաղաքական շահի համար է ստեղծված։ Արժե համակարգային լրատվամիջոցների մեծ մասը Հայաստան ցավոք սրտի այս պահին հայկական ֆինանսավորում չունեն։ Չունեն, որովհետև Հայաստանում, չգիտեմ, բանի հանրային ֆինանսները, օրինակ հանրային հեռուստաընկերության ֆինանսավորումը, էլ ինչ-որ կերպ սովորաբար առնչվում է, որտեղ Հայաստանի օրենսդրությունը հանրային հեռուստաընկերությունը բացարձակ անկախություն չի տալիս, ինչ-որ կերպ էլի վերահսկման մեխանիզմներ կան, արդյունքում հանրային հեռուստաընկերությունը միշտ ավելի այդպես պրոգա բանա, կառավարություն է, կառավարության կողմնակից է, բայց նաև հանրային ֆինանսավորում մեծ չկա, որ անկախ լրատվամիջոցները դիմեն ֆինանսավորում ստանան պետությունից եւ գործեն հանուն պետության, բայց հանուն կամ հանրային շահի, բայց բանի ու նաեւ տնտեսական շուկան շատ փոքր է եւ գովազդների հաշվին միայն բաժարապես ոչ մի լրատվամիջոց չի կարող գոյատևել, հետեւաբար դու ունես երկու ընտրություն, կամ արևմտյան ֆինանսավորում ստանալ, ունենալ դիվերսիֆիկացված ինչ որ բան ֆինանսավորման աղբյուրները, ինչ որ ֆոնդերից, օրինակ ՄԱԿ-ի զարգացման հիմնադրամ կամ ինչ գիտեմ, ՄԱԿ-ի ժողովրդավարացման հիմնադրամ, մեր հիմնադրամը կամ ինչ որ այլ դեսպանատների ֆինանսավորում եւ այլն, ունենաս այդ ֆինանսավորումը տարբեր դրսի աղբյուրներից, որոնք միգուցե ունեն իրանց շահերը, միգուցե չունեն իրանց շահերը, նայած ովմոնց ու օբյեկտիվ
հիմնականում այս լրատվամիջոցները, որոնք դրսի ֆինանսավորում ունեն, օբյեկտիվ են շատ ավելի, որովհետև դրսի ֆինանսավորումը ապատեղեկատվություն չի ենթադրում, կամ քաղաքական ֆինանսավորում վերցնել, հիմնականում քաղաքական ֆինանսավորում կարող ես վերցնել օլիգարխներից. Ընտրությունը մեծ չի, որպես լրատվամիջոց Հայաստանում, ձեզ ասեմ, ֆինանսական աղբյուրների, ինքնաֆինանսավորումը կոմբաստի շնորհիվ եւ այլն տարբերակ չի, բանի թերս չի վաճառվում առանձնահատուկ, հեռուստատեսչյան լիցենզավորում ստանալը շատ պրոբլեմատիկ է, Արցախում այլ ավելի պրոբլեմատիկ է, որտեղ Արցախում շուկան շատ ավելի փոքր է. Ուզում եմ ասել, որ տենց իրական օբյեկտիվ իրականության մեջ երկու ընտրություն ունես, երրորդը գոյություն չունի, էլի։ Երրորդն էլ հաճը երրորդն էլ գոյություն ունի, ստանալ բան, քեշ փող, երրորդը այլ դրսի ուժերից, բայց այդ դրա համար օրինակ մենք մեդիա սֆերայի մասնակիցները պնդում ենք, որ պետք է ֆինանսական աղբյուրները եւ ֆինանսական հաշվետվությունները լրատվամիջոցների թափանցիկ լինի, որտեղ իրականում այդքան էլ ազնիվ չի։ Մեդիա նախադարմությունների կենտրոնը հասարակական կազմակերպություն է, ինքը պարտավոր է օրենքով այդ ինֆորմացիան դրամադրի եւ դրամադրում է, բայց բանը, չգիտեմ, իրավունք է ԵՄ կամ 168 ժամ ԵՄ եւ այլն, իրանք օրենքով պարտավոր չեն ֆինանսական թափանցիկություն ներկայացնելու։ Ինչը անարդար է փաստացի, ստացվում է, որ 168 ժամը կարա բան ամեն երկու օրը մեկ մեղադրիք հասարակության տարբեր կազմակերպությունների, որոնք նաև լրատվամիջոցներ ունեն, բան ամերիկյան ֆինանսավորում ստանալու մեջ օրինակ, բայց մենք չենք կարող իմանալ 168 ժամը բանից, չգիտեմ, Ռուսաստանից կամ Լիտվայից կամ Հայաստանի X օլիգարխից ֆինանսավորում ստանում, թե չէ։ Դրա համար այդ ֆինանսական թափանցիկության օրենքը, օրինակ 2018 թվականից այս կողմ անդադար տնդում ենք, որ պետք է ընդունվեր, որպեսզի նաև լրագրության մասնակից չհանդիսացող մարդիկ հեշտ իմանային, թե այսինքն լրատվամիջոցը ում է պատկանում։ Այստենց կներեք էլի շեղվեցի մի քիչ, բայց այս հալոտրաստի դեպքում օրինակ շատ հետաքրքիր էր, որ խնդիրը միայն հալոտրաստը չի, այլ նաև էլի դեպքեր ունենք, որ այնց օթից շպիանաժի մեջ են մեղադրվում ինչ-որ մարդիկ, միգուցե եւ անում են, ես վստահ չեմ, բայց քանի դեռ ինձ ապացույցներ չեն ներկայացրել, միայն պնդում է, իմ համար դա ապատեղեկատվություն է, էլի։ Այս դենց նշում եմ, որպեսի մտնեք օրինակ խաղակ, այս խաղը էլի, ու բանը ինքը շատ հետաքրքիր է, որովհետև տենց վիզուալ է ավելի, սկզբում նշեցի մենք տենց ավելի շատ վիզուալ պատկերներ ենք սիրում, նաց որ այս վիզուալ պատկերները տենց մտնում եք նաև հավեսա այս, չգիտեմ, բանի իրանց այս նկարները եւ այլն, ու հետո այդ խաղն էլ էլի բավականին լավ պորտալ, իդ ես սովորեցնում է ոնց անալիզ անել, ինչը ոնց որտեղ։ Ես ձեզ հեսա այս լինկերը կփորձեմ ուղարկել, երբ որ մենք բանից դուրս գանք, screen share մոդից դուրս գանք, որտեվ հիմա չգիտեմ ոնց ձեզ ուղարկել ես ամեն ինչը։ Ու ես էլ էլի մարտի 15-ից 31-ն է, ես էլ ես երկուսն էլ կուղարկեմ էլի մարտ ամսվա վերջին թարմ ապատեղեկատվական ակցիաները կարդակ։ FIPM-ը արդեն նշեցի, ինքը տենց ավելի բան է, ոչ այդքան հետաքրքիր ինտերակտիվ զեբերով, բայց էլի ապատեղեկատվության բաները, հերքումները դրամադրում, բանի որսենց մտնեք, օրինակ կտեսնեք ինչ ասում, կամ տեսեք այստեղ բանը կեղծ փաստաթուղթ է տարածում, ինքը այստեղ անալիզը անելու, ինչի է դա կեղծ, ոնց են գտել, որ դա կեղծը ճիշտ է, գիտացել ստուգել են օրինակ կարծոք այդպիսի փաստաթուղթ թե չէ, այդպիսի փաստաթղթի հնարավոր է դոստուպ ունենալ թե չէ, ես դա սա էլ կուղարկեմ, եւ մեկ էլ գոյություն ունի բանը, info.com.am-ը, որևոր միանգամից ճշտված, ինքը մեդիա ագրեգատորն է եւ միանգամից ճշտված ինֆորմացիա հաղորդում տարբեր բաներից, լրատվամիջոցներից, եթե նայեք, նաեւ պաշտոնական հաղորդ, ցենց հիմա իշնում եմ, ստեղ գրած է ՀՀԱԳՆ-ը,
բանը այստեղ գրած է arm times թերթը եմելա լինելու եւ այլն եւ այլն, այսինքն բոլոր հնարավոր arm press-ից հա ինչ որ բաներ ստուգում վերցնում է բոլոր լրատվամիջոցներով, այնտեղին գանում ստուգում է այդ ստուգված ինֆորմացիան է դես տալիս մի անգամից էլի, այսինքն լրատվության համար կարող է գոնե վստահ լինել, որ երկու հոգի էլի հնարավոր է սխալվել, որտեղ մարդը միշտ կարող է սխալվել, բայց այտենց 90% հավանականությամբ այստեղ դες արդեն ստուգված ինֆորմացիա գալիս տարբեր լրատվամիջոցներից, այնց որ սենց մտնում եք եւ ավելի հեշտ է էլի լինում, ինչ որ մեկը ձեր փոխարեն արդեն ստուգել է։ Տեսեք, այդ թերթայից կա բոլոր բոլ բաները, լավ նաեւ սա, որ այդտենց բոլոր հնարավոր տարբեր կողմնորոշումներ ունեցող լիբերալ պահպանողական տարբեր քաղաքական ուժերի համար աշխատող լրատվամիջոցները մոնիտորինգ անում եւ ոնց որ վերա ուղղորդում է միայն այն ինչ որ ճշմարտությունն է ստուգված արդեն։ Այս լրագրողների համար ձեզ կուղարկեմ նաև այս, որը Bellingcat հայտնի հետաքննական եւ բանակոչվում, օսինտակոչվում, որը open source intelligence-ն է, այդ անգլերենով, այսինքն բաց աղբյուրներով հետաքննություններ անող կազմակերպությունը Bellingcat-ը, ուտան շատ հետաքրքիր հետաքննություններ ունի տարբեր թեմաներով, այդ թվում նաև Հայաստանույնի եւ Ղարաբաղի վերաբերյալ մի քանի հատ կա։ Իրանք ունեն ցած բան տարբեր online toolkit հակոճվում բան գործիքակազմ, որը տարբեր տեսակի բաների համար է։ Այստեղ եթե նայեք ներքևում, որտեղ որ սրակս է, այս image video-ն է, որի վրա եթե click անեմ, ինքը գնալու է ինձ ցույց տալու, ես ոնց բան անեմ, տարբեր նկարներ վերիֆիկացնեմ, արդյոք սա ճիշտ է, թե սխալ է, որի բան ունի, ինքը մի քանի հատ տարբեր բանա ցույց տալու, ուստի բացատրումը նաև, եթե անգլերեն գիտեք, հեշտ է էլի իրան բավականին օգտագործել, ինքը ցույց է տալու, թե այդ բանի նկարի մետադատան որն է, կամ բանը ցույց է տալու, թե ինքը արդյոք իրական է, թե չէ, reverse image-ը, բայց իրականում ցանկացած օրինակ այս սրա վրա եթե click անեմ, եթե վստահ չեք նկարը իրականա թե չէ, կամ միգուցե բան արած, Photoshop արած, եթե click եք անում եւ իրան բան եք անում, բան այդ ինչ աչ click եմ անում եւ search Google for image եմ տալիս, ինքը բերելու է ինչ-որ մի բան, եթե այտենց իհարկե այս դեպքը այդքան էլ լավը չէր, որտեղ բայց ձյուց լիքը կա էլի, կենթանիների նկարները սովորաբար բերում է, ասում է այս բանը, այս կատույա, բայց եթե խոսքը գնում է մարդու մասին, այդ մարդու նկարը ինքը բան անելու, ասելու այս ճիշտ է, թե սխալ է, էլի, այդ առումով ավելի նմանատիպ նկարներ է բերելու, որոնց հիմա վրա դու կարող ես հասկանալ այդ նկարը Photoshop արված է թե չէ, բայց դրա համար կան տարբեր բաներ, գործիքներ, որոնք այս գործիքակազմում կան։ Եթե ժամանակ ունեք, տենց այս գործիքակազմի SS Anjuni հատվածում տենց սեղմեք, տեսեք ինչ ասում կան, օրինակ սոցիալական մեդիայի բաներ, գործիքներ, որոնք ցույց են տալիս օրինակ դի Facebook-ի վիդեոներ դաունլոդ անելու բաներ կա, գործիքներ կա, կամ որոնք թույլ են տալիս ինչ որ poster գտնել Facebook-ում, որը նաև ասելու է ով է post արել այդ, էլի, այսինքն տարբեր գործիքներ կա, որոնք Facebook-ը շատ բաթ բան է, էլի, էլի եմ նշում, ինքը շատ դժվար է թույլ տալիս անալիզ անել, Twitter-ի դեպքում գործիքները շատ ավելի բան են, հեշտ են օգտագործում, որտեղ ինքը տենց ավելի բան research friendly է, ու ինքը ցույց է տալիս ինչ որ բաներ, որոնք մի քիչ որ կարթակ այստեղ տենց հասկանում եք, էլի տարբեր ձևերով ցույց է տալիս, թե արդյոք այսինչ աղբյուրը երբ է հրապարակվել, ոնց է հրապարակվել, որտեղից է առաջինը գալիս, կամ եթե բանի մասին է խոսքը, վեբսայթերի մասին օրինակ խոսքը, ցենց սեղմում եմ սրա վրա, բերում եմ ինքը ձեզ ասելու է ոնց դուք բան անեք, գտնեք այդ վեբսայթի DNS-ը, իր բանը, ծագումնաբանությունն է էլի ձեզ մոտավորապես ցույց տալու, ցույց է տալիս, որպեսզի տեսնեք ով է առել, երբ է առել եւ այլն, կամ դոմեյններ է ցույց, դոմեյնը ով է առել էլի այդ առաջին անգամ ու մա պատկանում վեբսայթը, որպեսզի իհարկե դա հաճախ մեր հայտնի կոնտեքստում առանձնահատուկ բան չի ասում, որտեղ ցանկացած մարդ կարող է խնդրել իր ամօրքի տղային վեբսայթ առնել, բայց բանի հետաքննության տեսանկյունից կարևոր է էլի տեսնել օրինակ X կեղծ լուրեր տրամադրող լրատվամիջոցը երբ առաջացել, հաճախ այդ երբը կարող է լինի երկու շաբաթ առաջ, ընդսնկային
բաներ էլ կան, էլի վեբսայթներ կան, որոնք աճում են եւ վերանում։ Կան վեբսայթներ, վեբսայթեր, որոնք 20 տարի գոյություն ունեն, մի երկու հոգուցալ հարցնում էքսպերտի մասնակետ, իրանք հասկանում են, իրանք դաս բացատրում են, որ լավնա թե վատնա է։ Գործիքակազմը ավելի շատ ընդ լրագրողների համար է, ես դաս կուղարկեմ սա որպես բան, ինչ անունը, որպեսի օգտագործեք։ Հիմա